Սիրելի Շիրակ մարզի հերոստատիտողներ, արդեն 600 օրն է դու այդ փառատոնի, վրես հարակյա չկա, բայց ես իմ մեջ ուժ եմ գտնում ձեզ հետ ժպտալով խոսելու։ 600 օրը վաղը կլնի մի շաբաթ, մյուս օրն էլ մի բան էլ ավել, ու հետո դուք մեզնից կպրծնենք, մենք ձեզնից։ Չնայած ձեզնից պրծում չկա, հանդիսատեսից ոչ պրծմես։ Ուրեմն այսօրվա ծրագիրը բաղկացած էր երկու ներկայացումից, որոնցից մեկը տեղի ունեցավ ակադեմիայի դահլիճում, ուրեմն Հայաստանի Թատերական Գործիչների Միության ներկայացումներ, այստեղ կա ֆոտոն, մի քիչ խոշորացրեք, թող տեսնեն, այս ֆոտոն ոչ մի կապ չուներ այսօրվա դերասանու կերպարի հետ, լրիվ ուրիշ շորերով էր, գլխարկ չուներ։ Ես հասկացա, որ այս ուրեմն ուրիշ ներկայացում է, այսօրվանը հատուկ մեզ համար էր պատրաստել։ Անահիտ Մութաֆյան, հեղինակը, արդեն տեսնես, գրումել են, մնաս բարով, Գյումրին որներ է, մնաս բարով պարզապես, հուզական կատակերգություն, բեմադրիչ, Ռուբեն Մուրադյան, ասի ուր է, ասին չի եկի, բեմանկարիչ, Արմեն Թովմասյան, ասի ուր է, ասին չի եկի, ես էլ ասի կարողա դերակատարել չի եկի, բայց պարզվեց, որ եկել էր։ Երաշտական ձևորման հեղինակ, Նարեկ Մութաֆյան, ուրեմն երբ որ հարցնում են, ասում են Լևոն Մութաֆյան, Լևոն, ասում են հետո ո՞վ, ասում են, որ չեք ճանաչում, չէ, ասում եք Նարեկի հայրը, ասում եք, դե տենց ասեք, թե չէ, ասում եք Լևոն Մութաֆյան։ Գործող անձինք և դերակատարներ, կին Անահիտ Մութաֆյան, խնդրում եմ խոշոր պլանով ցույց տվեք, այդ խոշոր չէ, քեզ չեն ուզում խոշոր ցույց տան, նա Տիգրան Մանուկյան, այս գեղեցիկ երիտասարդ էր, այսօր պարում էր, ներողություն, Արման Բալմանուկյան, ես ինչու, որովհետև ես Տիգրան Մանուկյանը դեկրետի մեջ է հիմա, լավ, ամեն ինչ դեռ կորած չէ, չնայած հերոսուհուն թվում է, թե կյանքը իր կողքով է անցել, կորսրել է սիրած տղամարդուն, մոռացության մատնվել բոլորի կողմից, այնքան պատահում ես բոլորիս հետ, ուստի ամենաճիշտը ինքնասպանությունն է, ես չգիտեմ, ես դու հետ եմ դրա անունը, բայց երևի երկու տարի հետո ինքնասպանություն փառատոնը լինի, որտեվ ինչպի ես կա, բոլոր դերերում ինքնասպանություն մեռնել, բան չեմ հասկանում, հա, ինքնասպանությունն է, բայց էֆեկտիվ հանրության ուշադրության կենտրոնում, քանզի մոռացման ցավը տանջում է նրան, ուրեմն դրա համար էլ նա ընտրեց թատրոնը, որ բեմի վրա մահանա, բոլորը տեսնեն։ Լավ, երկրորդ ներկայացումներ, ֆրանսիացիների ներկայացումը, դե հիմա ես չեմ ասի, պարզապես ասեմ, որ Վերնագիրը տեքստեր էր, որը մենք քննարկենք երկրորդ մասում, իսկ հիմա ուրեմն դիտենք ռեպորտաժը։ Ու գնամ Երևանի ամենաթանկարժեք հյուրանոց։ Ինչպես վայել ես, հական աստղին և արվեստագետին։ Կգնամ այդ հյուրանոց, կվերցնամ ամենաթանկարժեք համարը, կպատվիան մեր… Հրանիկ, մեր սիրելի վիսկ, կհորպում, կխմմ այդ վիսկի, կհորպում, կկխմմ… Ուրեմն ես սպասել եմ, մինչ ամուսնացել եմ երկու քույրերս, ինձ ասել եմ, որ ես փոքր եմ, ծնողներս մասին հոգ պիտի տանեմ, ուստի և իրավունչ ունեմ առաջին դելու։ Ես հատրոնում սպասել եմ վերերիս, երկար եմ սպասել, շատ եմ սպասել, հիմա կարծես ողջ կյանքում կարանում նստած ուղևորում, որ նանընթաց սպասում է դեպի անորոշություն տանող իր ճպնթացին, բայց այդ ճպնթաց կոչվածը չի գալիս, չի գալիս, որովհետև իմ կայարանում ճպնթացներ կանգ չենա, որովհետև սա բոլորի կողմից
լքված, մոռացված մի կայարան։ Գնացքները այստեղ չեն կանգնում, այս կիսակայարանում։ Մի նկատուն են Երևանը, հասկացաք, ոչ թե Գյումրին։ Ուրեմն ասեմ, որ մի դիտողություն անեմ Անահիտին, որը եղել է իմ ուսանողուհին։ Անահիտ ջան, մի քիչ հատ էր, գույները շատ էիր տալիս, կուզենայի մի քիչ ավելի մեղ, մի քիչ ավելի նուրբ, մի քիչ ավելի զսպված, այդ դա կբերեր արդեն մի քիչ ավելի խորություն։ Դու որ շատ ես բացվել, գիտես ինչ է, ես միշտ ասել եմ դերասաններին, մի աշխատեք դուր գալ հանդիսատեսին, աշխատեք դուր գալ ձեզ, իսկ ձեզ դուր եք գալ, երբ որ շատ ճշմարտացի եք լինում, դու մի քիչ ավել էիր անում ամեն ինչ, դրա համար էլ քո այս վիճակի ցանցումը հանկարծ էր, ավելի շատ ներքին մենախոսության վրա աշխատի եւ կտեսնես, որ ամեն ինչ կփափկի, կդառնա շատ ավելի նուրբ։ Իսկ մյուս դիտողությունը հետեւյալն է. արի վերցրու լավ հեղինակներ էլի Սիրուն ջան, ես հասկանում եմ, որ Շեքսպիրից հետո քո անունն են տալի, բայց ընդեղ էլի կան դրամատուրգներ, լավ նյութ վերցրու, լուրջ նյութ վերցրու։ Առայժմ այսքան է, հիմա խոսքը տանք հանդիսատեսին, որովհետեւ թատրոնը ի վերջո ոչ թե մեզ համար է, մենք դե մասնագետներ ենք, այլ հանդիսատեսի, եթե հանդիսատեսը հավանում է, ուրեմն հավանում է, եթե պակաս է հավանում, ուրեմն չնայած ասեմ, որ ի պատիվ մեզ բոլորի սիրելի հանդիսատես Գյումրիին մի շատ հաճելի, Գյումրիի մասին շատ հաճելի, Գյումրիի հանդիսատեսի մասին շատ հաճելի մի լուր լսեցի, երբ որ Վարդան Պետրոսյանը, որը Գյումրիում չգիտես ինչի Վարդգես Պետրոսյան է տարել, ասաց, որ ֆրանսիացիները զարմաց, հաճելիորեն զարմացած են Գյումրիի հանդիսատեսի վրա, այն առումով, որ լեպ-լեցուն դահլիճներ են, ուրեմն եւ ասաց, որ նույնիսկ Եվրոպայում, Փարիզում, Լոնդոնում եւ այլ տեղերում հետարքությունը թատրոնի նկատմամբ նվազել է։ Մենք միշտ եղել ենք առաջինը, բայց եկեք այս դեպքում չլինենք առաջինը, պակասացնենք մեր հոսքը, դակարակը։ Հիմա Գյումրիում լեպ-լեցուն դահլիճներ են եւ դա նշանակում է, որ հանդիսատեսը վերադառնում է թատրոն։ Շնորհակալություն։ Խնդրեմ։ Խնդրեմ։ Ներկայացեք։ Նարա Սանտոյան, դերասանուհի։ Այսպես, անչափ հաճելի էր իհարկե քեզ տեսնել Անահիտ ջան, որովհետև մենք բացի կոլեգաներ լինելուց մենք համատեղ աշխատել ենք, դու դեռ մեր թատրոնի դերասանուհի ես համարվում, այնպես որ հաճելի էր քեզ տեսնելը։ Մի քիչ պիտի երևի խառը երևի խոսվի, բայց փորձեմ կենտրոնանալ ասել, օրինակի համար կարչեմ հետևյալ նախադասությունից։ Ամեն ինչ դեռ կորած չէ, չնայած հերոսուն թվում է, թե կյանքն իր կողքով է անցել։ Անցելը խաղում է իր, ինչ դեռ կորած չէ, այդ կորած չեն, ինչը հույս հանդիսացավ, ինչը ինքը չէր նկատում, ինչ կար, որ չէր նկատում տրվել էր, եւ ինչը իրան հետ բերեց։ Խոսում ենք տղամարդու մասին, տղամարդ ծեր եւ այլն, բայց մի քիչ էս ամեն ինչ դեռ կորած չեն, ուրիշ մի բան կա։ Նախ առաջի հերթին բնականաբար բոլորի համար պարզ էր, որ այս սյուժեն քո կյանքից եկած հույզեր է, քո անձնականից, որքան էլ որ այնտեղ նշվեց ընտանեկան վիճակները, երկու քույր ունեմ, ինչ որ կերպարներ էր ավելացվել, բայց բոլորի համար որպես նաև սերիալի դերասանուհի ճանաչում ունես, բոլորն էլ հասկացան, որ քո անձնական կյանքից էր, հետաքրքիր է, եթե ոչ դու, ապա ով, դու գրեիր քո մասին, բայց կարծում եմ, եթե ինչ որ մեկին ասեիր գրեն, ավելի հետաքրքիր կլիներ, որովհետև այնպես չի, լավ է, երբ ստեղծագործողը գրում է նաև դերասանը, բայց կարող է եւ չգրել։
եթե օրինակ դրամատուրգիական գործի վերածենք, իրան ինքը դրամատուրգիական գործ չէ, որովհետև եթե դու գրեիր ինձ համար գրեիր ռեմարկաներով, որը ռեմարկան ոչ թե կարճի ռեժիսորը կամ դերասան դրանից, դա հուշում է թե ինչ անես այլ կամ հենց դրանից էլ կարճես։ Եթե դու ռեմարկայով աշխատեիր, մենք կտեսնենք հույզերի մի հատ այսպես ելակետ եւ անկում հոգեվիճակի։ Այն պահին, երբ դու հոգեվիճակի վերելք ունեիր, անկարծ անկում, անկում ուրեմն ինչ որ ելք պիտի դու զգար։ Մեկ է նորից ինչ որ ողբերգական եւ ամենակարևոր բանը, անջան, ես չգիտեի, դու քեզ ծաղրում ես, թե դու իսկապես խնդիր ունես, ողբում ես քո վիճակի վրա, թե ծիծաղում ես։ Կային կտորներ, որոնք հասկանալի են, բայց ավելի լավ կլիներ ուղղակի կենտրոնանալ, որտեղ է քո ողբը, որտեղ ես դու թեթև մատուցում, խնդիր ունես, չէ՞, որտեղ դու ասում ես՝ լավ, թեթևն է իմ կյանքին, ավելի լավ, այսպես կանեմ, այնպես։ Մեկ էլ հանկարծ այն մի հատ շկոլա կար, չէ՞, 45 քանի թվականներին թատրոնական, օ, հանկարծ դա ավելի լավ էր, որ իրոնիկ ձեռառնելով մեկի խոսում ես հեռախոսային զրույց, շատ լուրջ, շատ օրգանիկ, ժանրերի խախտում, բախում, այդպիսի մի բան կար։ Ինձ թվում էր, որ այն մենք որ հավաքվում ենք հավեսով, ծիծաղում ենք, բան, այդպիսի վիճակ կար։ Եվ կար, այո, նկատել էր, որտեղ էիր դու քեզ ինքդ քեզ ձեռառնում, այդպիսի վիճակ կար, բայց որպես դու դերասանուի, ինձ համար լուրջ դերասանուի, ես կուզենայի, որ դու ներկայանալի դերով հանդես գայիր։ Այս գործը կարող է, օրինակ, պարոն Մութաֆյանի միջամտության արժանանալ, դրամատուրգի միջամտության արժանանալ եւ դառնալ գործ։ Այսինքն, որովհետեւ նմանատիպ գործեր շատ կան, որ դերասանուն խնդիր ունի եւ այլն եւ այլն, ավելի լուրջ դառնա, որպեսզի ավելի խաղը ավելի լուրջ լինի։ Ես որքանով որ հիացած եմ Արմանի մասնակցությունը, բնականաբար շատ ճիշտ էր մասնակցում, բայց ներողություն արդարացված չէր։ Ես սա սիրուց եմ խոսում, ուղղակի սիրուց ելնելով, որ լավը, որպես այդպեսին, այստեղ քննադատություն չկա, դու ինքդ էլ գիտես։ Դու հետ եկել ենք մոնոյեր, հիմա դու հետ դարձավ, բայց լուրջ վերաբերվենք ավելի, որովհետև լուրջ ասում եմ, դերասանու ես դու։ Լավներ, լավ կերպար, լավ պար, լավ զուգապար, հիանալի զուգապար, բայց էլի արդարացված չէր։ Ինչու այս տղամարդը միգուցե նկարչական ձևավորումներ խանգարում, որ ինչու հայտնվեց մեկ էլ հանկարծ բեմում։ Ոնց կորավ, հետո ինչու էր զանգում։ Այս հարցերը կան, որոնք մի հատ հասկանալի, անջան, բայց սա դու որպես պրոֆեսիոնալ պիտի մոտենաս։ Պրոֆեսիոնալ դերասանուին պարտավոր է խաղալ պրոֆեսիոնալ դրամատուրգի գործի մեջ, պրոֆեսիոնալ ռեժիսորի մոտ։ Կարծում եմ պրոֆեսիոնալ դերասանուին իրավունք ունի ձեռքի հետ ինչ-որ բան անելու, իսկ դու արժանի ես ավելին։ Այնտեղ կային երազած դերերի ներկայություններ, առկայությունները։ Մենք հասկանում ենք ինչի մասին է խոսքը։ Դու արժանին ես ավելին եւ կարծում եմ, որ այս գործը վերանայելով մի հատ վերից վար ինքը կդառնա հետաքրքիր աշխատանք։ Շնորհակալություն։ Հետո ներողություն, մի բան եմ ասեմ, Անահիտ ջան, բա ես հենց առաջի վարդյանից հասկացա, որ դու առաստապես չես կախվելու։ Ես պետք է անընդհատ տեսնեմ, ես մարդը կկախվի թե չի կախվի, ահա, ոնց որ թե չի կախվի, բայց չէ որոշելա։ Ուրեմն սա այն կատակի եւ լրջի արանքում եւ շատ նուրբ անցումներով։ Հաջորդը։ Ինչա Տիգրան, ասա, ինչ է եղել Գաբոյան։ Դե ինչ ես անընդհատ ցենց անում, խոսի։ Վախենում ա, չի ուզում խոսի։ Հա։ Ասա, ասմի։ Ինձ համար իրոք հաճելի է։ Վիրաբյան հասմի։ Բոլորը Գյումրիում ձեզ ճանաչում, բայց այլու ամենայնիվ։ Ինձ համար հաճելի էր Անահիտին տեսնել, հատկապես նման ներկայացման մեջ մենք իրար հետ աշխատել ենք թատրոնում, ես ծանոթ եմ նրա ներուժին։ Ինձ համար ես կուզեի Անահիտը իրոք ուրիշ դրամատուրգիայով ներկայանար մեզ, որովհետև պարզ է, որ ինքը որպես դերասանուհի պիեսի մեջ ներդրել է իր անձնական հույզերը, իր ապրումները եւ կարծես կերպարը մի քիչ մոտ էր ստացվել Անահիտին հենց։ Ես կուզեի ավելի կոնտրաստային լիներ կերպարը, որովհետև ինքը կարող է խաղալ ավելի իրենից շատ հեռու կերպար, դա մեզ համար եւ հետաքրքիր կլիներ։ Իգտասպալություն դուրը։ Կերպարին ոչ թե իրադրությանը, պարզապես կերպարին, որովհետև ինքը բեմում շատ հմայի չէ, շատ պլաստիկանի գեղեցիկ է, ինքը բեմին շատ նայվում է, ինքը ունի ներուժ։ Ես ու ներկայացման մեջ վերջում մի ֆրազա հնչեց, որ ինձ թվաց, դա պետք է ինչ որտեղ նրա հետ կար ամբողջ ներկայացման ընթացքում, խոսվեց չբերության մասին։ Դա այնպիսի մի ֆրազա էր, որը ինձ թվում է այս կնոջ հետ պիտի գար, դա պատճառ էր նաև այս քայլին գնալու։ Ես կուզեի, որ դա շեշտ վերջ, ես չգիտեմ, դա թողել էր անակնկալի համար վերջում, բայց կիսատ մնաց, շունչը պահեցինք, բայց
ոնց որ չաշխատեց այդ։ Շատ ուրախ եմ Անահիտ ջան, որ նորից տեսանք քեզ բեմում։ Ես Անահիտին տեսել եմ ուրիշ դերերում, շատ ավելի հմայիչ, այստեղ նա այդքան հմայիչ չէր, անկեղծ։ Էլ Տիգրան, ասա, հա երիկա սենց անես, տալիս եմ, խոսիր։ Բար երեկո, նախ շնորհավորում եմ Անահիտ ջան, որ կրկին անգամ քեզ տեսան Գյումրիում։ Իհարկե համաձայն եմ կարծիքների հետ, դերությունների եւ այլն։ Կայր, բայց մի բան ուղղակի խնդրում եմ, որովհետեւ ես շատ լավ գիտեմ, թե դու ինչքան օրգանական ես բեմի վրա, ինչքան կենթանի է քո խոսքը, ժեստը, ամեն ինչ։ Ուղղակի միայն դա էր, որ ես մի տեսակ տեսարաններ կար են հույզերը արտահայտելու եւ այլն, որ մի քիչ փախնում էր ուրիշտեղ, երևի Երևանից էր, գիտես, պետք է հետ վերադառնաս, որ նորից այդ օրգանականությունը գա։ Կանչեք, մեծ հաճույքով կվերադառնամ։ Հիմնական չէ, բայց անպայման կգամ դեր քաղաք։ Բա հիմնական չէ, բայց ոնց կներ։ Դոժը մի գաստրալյոր շնիշած։ Պարոն Ծատուրյան, ձեր իսկ թույլտվությամբ ոչ պրոֆեսիոնալ ժուրի խոսքը լսելը, ես ուզում եմ շնորհակալությունը հայտնել իմ գոհեկաներին, առաջին հերթին, որ իրանք այսօր այստեղ են։ YouTube-ով հետևում եմ քննարկումներին ու այսօր ձեզ բոլորիդ, որ այստեղ տեսա, ինչ-որ ուրիշ բան ապրեցի։ Ասեմ ավելին, խաղալով Մայր թատրոնում դերեր, ես այսքան չեմ հուզվել, ինչքան այսօր էի ես հուզվում կուլիսներում։ Ինձ համար միշտ պատասխանատու է Գյումրու թատրոնը, ցավոք ես այսօր Գյումրու թատրոնի բեմում չեմ խաղացել, կարոտել եմ շատ այդ բեմին, շատ-շատ եմ կարոտել։ Վաղը բեմում խաղաց լավ։ Այսօր մի այլ տեսակի հուզմունք կար, ես այդ գործով չեմ ներկայանում որպես դրամատուրգ, ուղղակի խելառ ինչ-որ մի բան էր, նստեցի, այդ ամբողջ պիեսը սկսվեց, չծիծաղեք, Facebook-յան մի ստատուսից, գրվեց ստատուս, հետո պատմվածք, հետո մոնոփառատոնը մոտ էր, ուզում էի մի բան անեի, գրականությունը քրքրեցի, չգտա մի պիես, որը ունենար այն ասելիք, ինչ որ ես էի ուզում այդ պահին ասել։ Յուրաքանչյուր կին ապրել է այս ամեն ինչը, յուրաքանչյուր կնոջ կյանքում եղել է մի այնպիսի բաժանում, մի այնպիսի խելագար սեր, որ ինքը մտածել է գնա ինքնասպանության։ Այդ ամեն ինչը դրվեց այդտեղ ու չգիտեմ, երևի այդ ներկայացումը ծնվեց մեծ սիրո մեջ, դրա համար պարոն Ծատուրյանի ասած այդ ինստիտուտում միշտ մեզ ասում էր, շատ շիրոտ եք խաղում, շիրոտ եք խաղում, այդ շիրեն շատ եկավ մեջը։ Իսկ ինչ վերաբերում է դերակատարների փոփոխությանը, ասեմ, որ ես Արմանից շատ շնորհակալ եմ, շատ-շատ շնորհակալ եմ, պիտի պարեր ռեժիսորը Ռուբեն Մուրադյանը, բայց ցավոք ինձ, բայց ի ուրախություն իրեն ինքը Մեղրամսի է մեկնել, իսկ Տիգրան Մանուկյանը, բալետի արտիստի գործը շատ դժվար է, Տիգրան Մանուկյանը բեմում տրավմա ստացավ վերջին ներկայացման ժամանակ ու չկարողացավ գալ, Արմանի հետ երկու օր ենք փորձարել, շատ շնորհակալ եմ Արմանին, որ Արմանը կա, իսկ կերպարի այդ հայտնվելը ու կորելը կորավ ձևավորման պատճառով, որովհետև այլ էր ձևավորումը, այլ էր լույսերը, այստեղ մենք չկարողացանք ստանալ այն լույսերը, չկարողացանք ստանալ այն ձևավորումը, գիտեմ հանդիսատեսին դա չի հետաքրքրում, ես չեմ արդարանում, ուղղակի փորձեցի ասել այդ ամեն ինչը։ Լավ, շնորհակալություն։ Խնդրեմ Տիգին Աղասարյան։ Ինքնասպանության իմաստով սա երկրորդ պիեսն էր, չէ՞, այդ թեմայով, որ նայում էինք։ Չէ, երկրորդը թեմայով եւ կային պիեսներ, որ մենք էինք ուզում ինքնասպանին էինք։ Հա, այդ էլ կար։ Այստեղ խոսեցին պիեսի մասին բան, բայց ես սա նայում եմ որպես հեղինակային մի բան, որտեղ դերասանուհին դա գրել է, որ իրեն շատ մոտ է ու ինքը ուզում է դա ասի բեմից, հա։ Ես դրան չեմ նայում բան, էլի տենց լուրջ, որ դրամատերգիական հիմա վերլուծություն գնա։ Այդ իմաստով հեղինակային ինչ-որ բան կարող եմ դիտել դրան։ Ինչ վերաբերում է դերասանուհուն, ես ձեզ առաջին անգամ եմ տեսնում բեմում։ Եվ երկրորդ Տիկին Աղասարյան, ես ձեր պիեսում եմ խաղացել, դուք եկել նայել եք Գյումրու թատրոնում, երկու դեմքով արքայազնը ասպրոմ բարձրացել։ Ես չեմ նայել, պիեսը ինձ մեկն էլ ասես դերասաններից, որ դուք եկել եք։ Ես եմ դեմաժը։
Հա, ես եղել եմ։ Իմիջալոց ասել, որ Աննա Աղասյանը խասյաց չունի իր պիեսները գան նայի։ Նա եկել էր Տիկին Աղասարյանի, ես հիշում եմ։ Ես չեմ եղել այստեղ, ես չեմ եղել պրեմիերային։ Այդ ասել ենք, որ լավ խաղակ։ Հա։ Հա, ու բեմում տեսնում եմ շնորհալի դերասանուհի, բեմը ձեզ սիրում է, բեմական հմայքով դերասանուհի։ Ես կարծում եմ, որ այս գործում հատկապես ձեզ մոնոն դժվար բանակ, համ, խա, ինքդ քեզ կողքից շատ անգամ չես կարող տեսնել, պետք է ռեժիսորը շատ լավ աշխատեր ձեզ հետ։ Այնտեղ տեղեր կային, որ ես ուղղակի այսպես էի անում, որ որովհետև սխալ էր ըստիս։ Գնում էր ասենք թե կտորներ, որոնք ասվում էին, այս ինտոնացիայով, այսպես չէ, օրինակ, բայց ես կուզենայի դա ասվեր այնքան լուրջ, ինչքան դուք խոսում էիք շոկոլադի մասին, խոսեցիք եւ մեկ էլ այս կտորը, որ ռեպորտաժը եղավ, այդ քույրերիս էի սպասում բանը, տեղեր կային, որ այ երբ որ դուք անկեղծ եք, այո, եւ Նիկոլայ Երվանդիչը ասաց, չեք աշխատում դուր գալ, սենց մի բան կա, երբ որ մոնոյա, թվում է, թե դերասանուհին պիտի շատ արտահայտչա միջոցներ օգտագործի, որ հետաքրքիր լինի, բայց դա տենց չի, եթե եղավ ներսդ լիքը, ներքինդ լիքը եղավ, եթե դու ամբողջովին եղար այդ բեմական հանգամանքների մեջ, եթե դա զգացիր եւ անկեղծ խոսեցիր հանդիսատեսիդ հետ, անպայման հաղթած կլինես, նույնիսկ եթե նստես ու տեղիցը չշարժվես, ինտոնացիա չփոխես, հասկանում եք։ Երբ որ դուք անկեղծ եք, այդ տղերում շատ լավն եք ու շատ լավ լսվում եք։ Այսքանը։ Շնորհակալություն։ Լևոն։ Տվեք, միկրոֆոնը տվեք։ Ես Անահիտին չեմ ճանաչում, ցավոք սրտի, ես ուր ցանոթացա բեմի վրա տեսա, սերիալներ չեմ տեսել, որովհետև երբևէ որևէ սերիալ չեմ տեսել հայկական եւ հերոստացու չեմ նայում արդեն 10 տարի։ Իհարկե բեմին ես տեսա շնորհալի դերասանուհի, իսկապես շնորհալի, որը խոսել գիտի, շարժվել գիտի, բայց ինձ խնդրեմ էլի տեքստի հետ էր, որովհետև հա, ուղղակի չկրկնեմ, ինչ որ ասեցի, մի հատ փոքր բան ասեմ, եթե դուք կարծեք, որ ես ճիշտ եմ, վերցրեք որպես խորհուրդ, եթե չէ, ուրեմն գցեք մի կողմ, պետք է միշտ մտածել, որ այն պերսոնաժը, որին դուք կերտում եք, պետք է որ ինքը սիրվի հանդիսատեսի կողմից, որ մենք կարողանանք իրեն կապնվել։ Իսկ ձեր պերսոնաժի մեջ ես տեսա մի, ես չեմ ուզում ասել, որ դուք եք, բայց ամեն դեպքում ձեր պերսոնաժի մեջ տեսա ես մի հիստերիկ կնոջ, էգոիստ, փոքր բուրժուա եւ այսինքն իր փոքր խնդիրներով զբաղված մեկին, որին բացարձակապես չէր հետաքրքրում։ Կնոջ մենակությունը փոքր խնդրեմ է, լքված կինը։ Ամեն դեպքում այդ կնոջ մենակությունը, այո, որովհետեւ այն, որ ինչ են զանգում, բոլորը մեղավորին բաց ինձանից, որ ես ինչ զզվելի ես աշխարհը, որ ծնողներս են մեղավոր, բոլորը ինձ ստիպեցին, այսինքն բոլորը մեղավորին բաց ինձանից, այդ դեպքում այդ մենակությունը դուք ուղղակի արժանի եք, այդ պերսոնաժը արժանի էր այդ մենակությանը, եթե խորը փնտրեք, գուցե գտնեք պատճառները, այդ իմ նկատառումն է, դուք կարող եք ասել, որ ես իմանություններ եմ ձեր տանում։ Բայց ինչ որ մի բան այդտեղ փոխելու, ինքն էլ միտեղ խոստովանի իր մեղքը, շատ վատ բան է արել եւ ինքը իրեն չի ներում, ներողություն։ Ես ավարտեցի խոսքի, շնորհակալ եմ։ Չէ, խնդիրը այստեղ կներեք, պարոն Ծատուրյան, եթե վերջին խոսակցությունը, հեռախոսազրույցը լսելի էր, այդ տղամարդը ընդամենը գնացել էր կոնտրակտով աշխատելու ուրիշ երկրում, ուղղակի կերպարը, կինը մոռացել էր, որ ինքն է ճանապարհ։ Մեկ անգամ եւս տխուսում է այդ պերսոնաժի թույլ հիստերիկ, ինքը մոռանալ այդքան լուրջ բանը, հավի ուղեղ ունեցող կնոջ մասին ներողություն իհարկե արդարության համար, այդ ինքը մոռացել է, որ իր սիրած մարդը գնացել է ուղղակի գործուղման, եւ հանկարծ վա հիշեցի, որ եկել ես, ուրեմն դատարացին եմ ինքնասպանություն կործել, դա ուղղակի արդեն զավեշտական անունի իր մեջ հուզական կոմեդիա էր վերնագի։ Լավ, լավ։ Անայտ, ուրեմն տարիներ առաջ մի մոնո ներկայացումների բաներ, այդքան ավելի մենակություն, ինչքան այդ ներկայացման մեջ էր այդ մենակ մարդու, ինչ էր, գիտես, մի հատ կլոր ակվարիում էր, մեջը ճանջեր ընկել։
Այդ քինը ամբողջ կյանքը ճանճին պատում էր, ահա մարդարանից մենակ, հետո բացեց այդ ճանճը, թռավ գնաց ու ինքը նստեց շպտալով մեզ դայ, այ խնդրե մենակություն, բայց դա գեղարվեստորեն արված, իսկ երբ որ դա անընդհատ տեքստային է, եւ ճիշտ ասում, զանգում են, չես վերցնում, դե դու ես բեղավոր, քեզ զանգում են, լավ, մի խոսքով, լայս ուրեմն Ես նախ մի բան եմ ուզում ասել, ասալ այդ արկիրը, ինչքան քանի օր է ես դա նկատում եմ, այսօր առավել եւս, ես հիացած եմ ձեր թատրոնի երիտասարդ դերասանների եւ դերասանուհիների մտածելու, վերլուծելու ունակությամբ, բրավո, ինչ վերաբերում է ներկայացմանը, չեմ ուզում այլևս խոսել դրամատուրգիայի մասին, այլ ուզում եմ խոսքս կառուցել իմ խորհուրդները ապագա Անահիտ Մուտաֆյան դերասանուհուն, ոչ դրամատուրգին, եթե դու երբևէ որպես դրամատուրգ, իբրև դրամատուրգ կկայանաս, օհ բրավո, շատ ուրախ կլինենք, բայց հիմա ես դրան չեմ ուզում անդրադառնալ, ինչ խորհուրդներ եմ ես ուզում տալ անտարակույս շատ շնորհալի երիտասարդ պրպտուն չափից դուրս աշխատասեր մի դերասանու, որովհետև ամեն տարի Անահիտ Մուտաֆյանը մի նոր գործ է անում, դա լինի թատերական գործիչների միությունում, դա լինի, ես չգիտեմ, երիտասարդ ռեժիսուրայի նվիրված Արտավազդ Մրցանակին, չգիտեմ ինչ, բոլոր այս կարգի տոներին թատերական Անահիտ Մուտաֆյանի անունը կա, սա հրաշալի բան է, ոչ մի դեպքում ձեռքը ձեռքը չի ծալում և չի նստում, հետևաբար ես ուզում եմ ապագա անտարակույս շնորհալի այսօր և հետո հույս ունեմ շատ ավելի քան շնորհալի բառը դերասանուհուն, հետևյալ խորհուրդներ տալ սիրելիս, համամիտ եմ և Ծատուրյանի և մյուսների և Աննայի կարծիքին, ուզում եմ դա ամփոփել նշանավոր թատերագետ Լևոն Հարխորձյանի նախադասությամբ, նա երբ գալիս էր Վանաձոր կամ Սունդուկյանում ներկայացումներ էր նայում, միշտ ասում էր, շատ փարթամ խաղ է, հրաժարվեք փարթամ խաղից, և եթե հավանում էր այս կամ այն դերասանի լռությունը, ընդգծում էր, և դա դրատակ մի ամբողջ մենախոսություն էր կարտում, դա նրա համար թատրոնի տոն էր, սիրելիս ես ուզում եմ դու այս փարթամ խաղ նախադասությունը միշտ հիշես, համարի, որ դա Լևոն Հախվրդյանն է քեզ ասել, և միշտ, երբ որևէ դեր ես պատրաստում, անպայման ավելի ժլատ արդ այդ ճամիջոցներ, եթե ես այս փառատոնից ինքս ինձ համար նաև եզրահանգում արի, այս կարգի ներկայացումները պահանջում են կենտրոնացում, մեր հայ դերասանուհիները և դերասաններին տվում է, թե եթե շարժում չկա, պիտի շարժվեն անընդհատ, թե չէ հանկարծ հանդիսատեսը կձանձրանա, սխալ կարծիք է, ոչ, չի հանդիսատեսը ձանձրանա, որովհետև նա եկել է որոշ թատրոնի որոշակի տեսակ տեսնելու, և ձեր ասելիքը ավելի ամփոփ է, այսօր պատահական չէ, քիչ առաջ ես հիշեցի և Նիկոլայ Երվանդիչին հիշեցրի, Մադլեն Ռոբինսոնի 60-ական թվերին, Մադլեն Ռոբինսոնը նշանավոր ֆրանսացի դերասանուհին եկել էր առաջին անգամ Հայաստան, և առաջին անգամ նա ներկայացրեց Սունդուկյանի անվան թատրոնում, շատերը չգիտեին այդ գործը, ես չեմ հիշում, ես դա արդեն կարդացել էի, թե ոչ, Ձայն Մարդկայինը Կոկտոյի, նա նստած էր թատրոնի ավանսցենայում շապիկով, հերախոսը ձերքին, այս մի բանա ես չեմ հիշում, անընդհատ չէ, անընդհատ տրուպկան ձերքին չէ, նաև դնում էտ, դա պայմանական է, մաճակալկար գնում ենտեղ էր պարկում, ես էր ամբողջ, և ոչ մի շարժում, կենտրոնացում, ես այն ժամանակ ֆրանսերեն ոչ մի բառ չէի հասկանում, և ինչպես ամբողջ դահլիճը, բայց բոլորը, այսպես 45 րոպե, լուր, լսեցին, հետևեցին, հուզվեցին, հիացան և այլն և այլն, հետևաբար այստեղից ես այսօր հատկապես ետ նայում է ֆրանսիական ներկայացումը, ես հիշեցի Մադլեն Ռոբինսոնին, և ուզում եմ քեզ, սիրելիս,
այդ խորհուրդը տալ միշտ հիշի, ավելի ժլատ արդ այդ ճամիջոցներ։ Ես հիշում եմ քո նախկին աշխատանքը պարաններով։ Շամիրամ։ Այո, նա շատ ավելի ժլատ արդ այդ ճամիջոցներ էին, դու այնտեղ շատ չէիր գնում, գալիս պատ-պատ խփվում, պետք չի դա, հաջորդ քո աշխատանքին սա հիշի։ Դե սրա ռեժիսորի հետ է կապված, որ Ռուբենը պարային էր անդադուզում էր։ Եվ ասեմ, ես նայում էի և տեսա Ռուբենին, որովհետև ես նաև Ռուբենին շատ լավ եմ ճանաչում, այն մի արտիստ բալետի, որը չափից դուրս էսպես շատ խստապահանջա իր անդեպ։ Ես իր բեմադրում էի Տուրգինևի մի ամիս գյուղումը, ուզում էի Ռուբենը խաղար Բելյաևի դերը, և նա շատ էր ուզում դա խաղալ, բայց ինքը զգուշացավ, ասեց, չէ, ես կարող է հանկարծ ակցենտ ունենամ, չեմ կարող, չի կարելի, բայց շատ եմ ուզում։ Եվ այսօր երիտասարդը, ամենայն դեպս, ես շատ լավ տպավորություն ստացա, և այս դեպքում ես այդ կարծիքների հետ համամիտ չեմ, ինձ թվում է շատ արդարացված էր տղայի ներկայությունը, այդ նա ինչպես վերնագրել եք, և երևի ձեր ներկայացման մեջ այլ լուծում է ունեցել, բայց ես այսպիսի տպավորություն ստացա, որ սա ոչ թե այդ կերպարը մտել է, որովհետև դուք պետք է գայիք դու այդ փառատոնին, այլ ի սկզբանե եղել է, որովհետև լուծումը այդպիսին էր։ Ես շնորհավորում եմ ձեր աշխատանքը և քեզ ցանկանում եմ այդպես համառորեն շարունակես։ Ես չգիտեմ այս ներկայացումը կխաղաս, չես խաղա, կգրես, չես գրի, սա չէ կարևորը։ Եթե խաղալու եք, խնդրում եմ ֆինալը մշակեք։ Ֆինալային պարը ձեր դա չէ, որ պետք է լիներ։ Պարի այդ շարժումը չէ, որով պիտի վերջանար ներկայացումը։ Ինձ թվում է մի քիչ ավելի մի ուրիշ ռոմանտիկա պետք է լիներ դրա մեջ, ձեր առաջ շարժումը չափից դուրս բաց էր և Նիքսելունի գորդում։ Ամենավերջին, պատզանև ես։ Ամենավերջում, դու պետք է այդ պարողին կախես տենց վերջում։ Դու ամենավերջում, հիշեցեմ թրար գիրկը և վարակուր, չէի ուզենա այդ դա լիներ, դա տեսանք մի երկու անգամ։ Մի խոսքով, կանաչ ճանապարհ ես, Անահիտ, ես հավատում եմ, որ դու պետք է մի քանի տարի հետո և ինձ և շատ-շատերից զարմացնես, ես սպասում եմ այդ պահին։ Բոլորս եք սպասում։ Հուսով։ Ուրեմն, մինչև ավարտը ասեմ մի ֆրազ հետ բոլորիտը վերաբերում, երիտասարդներ, մանավանդ երիտասարդներ, ողորմած հայրս, որ բեմադրություններ է անում, գալի նայում էր չեր ավանում, ասում է պապ, ինչի՞ չես ավանում, տղա ջան, այդքան վազվզացնելը քու գործտա մի հատ նստացրու, խոսեն, հասկանամ, ինչ են ասում, հետո ինչքան ուզում ես վազացրու։ Այդ հիշեք, վազելու մեջ չի միսասցենը, վազելու մեջ չի շարժումը, ներսի շարժումն է կարևոր, ներսի կենտրոնացությունը, ներսի մոնոլոգը, տեսնեմ, այո, ահավոր անկեղծություն, ինչ այսօր պակասում էր։ Ուրեմն, շնորհակալություն այս հանդիպման համար։ Դուք նա էլ եք ներկայացումը ցերեկվա։ Ես համր է ես աղջիկ կներեք։ Համր է։ Չէ, ուղղակի շատ ուրախ եմ բոլորի ներկայացեք, խնդրում եմ։ Նարե Հայկազյան, ես Ամերիկայում է ապրում, բայց դու մի ասա ինֆորմացիաների հավաստիքը, չէ, վերցրեցի ոչ թե ներկայությունս ապացուցեմ, որ էստեղ եմ, ես կուզեի անկյունային լինել, իրականում այցելությունս էլ այդպեսին, ուղղակի հսկեմ, ինչ է կատարվում։ Առավել լենականում Գյումրին շատ եմ սիրում։ Նարինե ջան, լսեցի քննադատությունները, ի զորու եմ հիմա ասել, ես քեզ անկախ որևէ բանից ողջունում եմ։ Ողջունում եմ ես մեր սովետական կարգերից անցում դեպի ազատ մտածողությունը կին իբրև կարգավիճակում, դու համարձակություն ունես անելու, չեմ նայել, ցավում եմ, ափսոս, վերջին ներկայացմանն եմ ներկա գտնվել, իմ հրաշալի բարեկամներն են այստեղ, և հիմա ոգևորված եմ, որ տեսա ինչ երանդ կա քննադատումների, այս դուետների, այս դուելների սահմանը կարծես զատվել է, ավելի լավ է այսպես տետատետ, քան գաղտնորեն և այլն, չտարածվեմ, իսկապես, ես հիմա լսում եմ, ես կերազեի իսկապես լիներ ես պատերազմները, որովհետև գաղտնի դռների հետևում անկյունային պս-պս-պս, ես քեզ ողջունում եմ։
ամուր մնա, բոլոր խոսակցությունները հավաքի, բայց ազատագրվի, իրականում նա իր սրտի տենչին, ձայնին, բոլորն էլ սիրում են քեզ, վստահ եմ, հիմա որ հավաքվել են, եւ շնորհակալ եմ, որ ես էլ եմ ներկա։ Եղավ, ուրեմն սիրելի հեռուստադիտող, Նարե Հայկազյանը դերասանուհի, շատ լավ դերասանուհի, ինքան որ թողեց գնաց Ամերիկա։ Հիմա այնտեղ չգիտեմ ինչ անում, երևի վերադառնա նորից շարունակի իր այս լուրջ գործունեությունը։ Պարոն Ծատուրյան, միջև ավարտեք, ես հա, հերիք արդարանաս։ Չեմ արդարանում, ուղղակի խոսում եմ։ Հերիք ես քնովես։ Հավասանքներ են։ Դե ասաշտան։ Մի անգամ դուք մի բան ասացիք, որ չեմ հիշում։ Իմ մահվան պատճառը ինչը կլինի, դուք չգիտեք, բայց համեստությունը չի լինի հաստատ, ես ինքս չեմ քնովում։ Ուղղակի ես ուզում եմ շնորհակալություն հայտնել։ Դու այդ փառատոնի կազմակերպիչներին նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել MFGS-ին, որ ընձեռնեց այս առիթը մեզ։ Շատ փառատոների եմ մասնակցել, շատ փառատոների եմ եղել, բայց նման կազմակերպվածություն ես դեռ ոչ մի տեղ չեմ տեսել։ Շնորհակալություն Տիգրանին։ Այո, ճիշտ է, այո։ Շնորհակալություն եմ հայտնում բոլոր իմ ընկերներին, երեխեք, գիտեմ, որ շատ եք սիրում ինձ, ես էլ ձեզ եմ շատ սիրում, շնորհակալություն քննադատությունների համար, Նարե ջան, Գյումրու թատրոն, առանձնանուն աշխարհի բոլոր թատրոններին։ Ապրես։ Մենք որ իրար բան էինք ունենում ասելու, գրիմանոցում փակվում էինք, իրար վրա գոռում էինք, ամեն ինչ ասում էինք ու իրար հետևից էլ չէինք։ Հետո դուրս էին գալի բեմ և տապալում էին ներկայացում։ Բայց ուզեմ ես մեջ էլ կներեք, որ վերցրեցի Տիգրանին, իսկապես շնորհակալ եմ, նա մի լուսավոր անկյուներ ինձ համար և զանգում էր, հետաքրքրվում էր։ Այո։ Պարոն Ծատրյան, ինչպես եմ ես Միացյալ Նահանգներում, որը չդավաճանեց իր սկզբունքին, խաղացի մենակ և գիտեմ ինչ բան է մենա ներկայացում, իսկապես ռեժիսորի կարիքը կա, ուր է նաև այն դրամատուրգը, ես միշտ ողջունել եմ, կին դրամատուրգներ քիչ ունենք, դիկին Անահիտին Աղասարյան, այսինքն բաղ չեմ ունեցել խաղալ, բայց ողջունում եմ, դա էլ է համարձակություն։ Կասկացա, հին դրամատուրգների մեջ։ Չէ, չէ, հին, ասաց հին կին դրամատուրգների մեջ։ Չէ, իրապես, կին դրամատուրգ, այսինքն դա շատ հզոր մի բան է, դա եմ ասում, որ լինի և կնոջ, ավելի քան կնոջ կինը կարող է տեսնել ու պիտի գրվի մի օր ու խաղանք, սենց սա էի ուզում ասել։ Ուրեմն, գրեն, մենք էլ չենք գրի, էլի։ Տիգրան Վիրաբյանին ես իսկապես շնորհակալ եմ, ես ամբողջ ճամփորդությունը և ինձ համար, որ կանչեց մի լուսավոր անձ իր կնոջ հետ միասին, Նարե երեխայով միասին, իսկապես։ Քո պապին Նարե դեր անունը երեխայի, դե պատկերացնում ես դրա համար ներկա եմ այսօր։ Շատ շնորհակալ եմ, Աստված պահապան իրենց ընտանիքին։ Ասել է, որ տղա ունեն Կոլայը դնելու անուն է։ Լավ, ուրեմն, ինչպես միշտ, մենք հանձնում ենք մեր դերասանուհուն, ուրեմն դու է ֆեստիվալի մասնակցության վկայագիր, որը տրվում է Հայաստանի Տատերական Գործիչների Միությանը մնաց բարով ներկայացման համար, այսինքն քեզ փաստորեն։ Եվ սա էլ մեր էմբլեմն է, դու է փառատոն, որպեսզի միշտ հիշես, ինձ համար սա շատ թանկ շնորհակալություն, հիմա շատ արագ եզրափակվեմ, գիտեմ եթերաժամը շատ թանկարժ է, ինձ համար սա շատ թանկ պատվոգիր է, թանկ մասնակցության վկայագիր է և թանկ էմբլեմա է, տարբեր տեղերից ունեմ, Գյումրիից առաջին բանն է, որ ստանում եմ, չնայած ամբողջ կյանքում այստեղ եմ եղել։ Եղավ, ուրեմն անցնենք գովազդի ու հետո շարունակենք մեր երկրորդ մասը, իսկ Անահիտ ջան, քեզ ամենայն լավ բաներ ու հաջողություններ։ Սիրելի Շիրակ մարզի հեռուստադիտողներ, մենք հիմա պետք է անցնենք արդեն երկրորդ ներկայացման քննարկմանը, այս քննարկումը մի քիչ ավելի բարդ է, ինչու, որովհետև մեր ֆրանսիացի հյուրերը դեռ չեն հասկանում հայերեն, այն էլ Գյումրու ակցենտով, մենք էլ մի քիչ չենք հասկանում ֆրանսերեն, չնայած այսօր ներկայացման ժամանակ խոսելիս ասացի, որ մենք բոլորս լավ ֆրանսերեն գիտենք, բայց մեր դերասանների ֆրանսերենը կահում է, որտեղ Գյումրու ակցենտ է մտել։ Հետո իմ վիճակը բարդանում է ևս մի պարագայում, երբ որ իմ կողքը կին է նստած, գեղեցիկ ոտքերով, ես ինձ կորցնում եմ։ Հետո ասեց ով, սովոր չեք ասեց բաների։
ում մերը։ Լավ, ուրեմն երկրորդ ներկայացումը Քիսանի production ներկայացնելն այդ թատերախումբը Թիերի Շախպիո։ Ահա։ Համարյա Անահիտ Մութաֆյան, համ հեղինակն է, համ էլ դերակատարը։ Կոչվում է տեքստեր, տեքստ։ Դրամատիկական կատակերգություն։ Բեմադրիչ Անի Համել։ Ուրեմն ասեմ Անի Համելի եւ մեր Վարդան Պետրոսյանի ծանոթությունը Անին Թուրքիայից է գնացել Ամերիկա, Վարդանն էլ Երևանից Ամերիկա, միջ այդ իրար հետ SMS-ներով են խոսել, սիրահարվել են եւ ամուսնացել։ Այս մտարումս այսպիսի պատմություն է, այս ներկայացման պատմությունը, իհարկե դա կատակեր։ Ուրեմն ես ընտեղ ասացի Անի Համել։ Համել հայ։ Դեմանկարիչ Քրիստիան Վալա։ Գործող անձինք եւ դերակատարներ՝ Տղամարդ Թիերի Շախպիո, Կին Լալի Միեգնան։ Ուրեմն ես տեսա Լալի երեխային եւ ասի Փթի Պրինց Լիանը, Փթի Պրինց։ Կատարյալ իսկական փոքրիկ իշխանը։ Իսկական։ Ուրեմն թարգման ես բեմադրելու եմ, իրան կանչելու եմ խաղա երեխային։ Սենաների մի շարք փոխանակումներ տղամարդու եւ կնոջ միջև հիմնված անհնարին սիրո վրա, բայց մեծահոգաբար խոստովանված հրաբխային ուժգնությամբ առանց զսպվածության։ Ահա մի գեղեցիկ սիրո պատմություն փոփոխական աշխարհում։ Դուք ասում եք Ռոմեո եւ Ջուլիետ, Տրիստան եւ Իզոլդա։ Ես ձեզ պատասխանում եմ պարզապես մի կին եւ մի տղամարդ, քանզի սա յուրաքանչյուրիս պատմությունն է։ Սա է այս պատմության հենքը։ Իհարկե կար բարդություն, որովհետև դահլիճը չէր հասկանում ֆրանսերեն, բայց ուշ-ուշով հետևում էր եւ վերջում էլ իհարկե ծափահարություններ։ Ես մի անգամ արդեն ասացի, երկրորդ անգամ կրկնում եմ, մեր ֆրանսիացի հյուրերը հաճելիորեն զարմացած էին այս լեպլեցու դալիճների վրա, որտեղ նրանք նայել են եւ երեք ներկայացումներ եւ տեսել են նորից լեպլեցու դալիճներ, ինչի համար ես իմ խորին շնորհակալությունն եմ հայտնում ձեզ, սարգելի Գյումրիի հանդիսատես։ Հիմա անցնենք քննարկմանը։ Խնդրեմ, ինձ թվում է այ շատ ես ուզում խոսել, այ ինձ տենց է թվում, չգիտեմ ինչի։ Պուրկուա։ Ժոլի, բրավո։ Իսկապես։ Ասելիքս նրանում է ներկայացումը ինձ համար շատ կոնկրետ, եթե չլինեմ իմ սուր անկյուններով, սպասելիքները շատ ավելի մեծ էր։ Առավել այս վիրտուալ աշխարհի, առավել կին եւ տղամարդ հարաբերության անըմբռնելի մի եզրեր, որ հավեր կարող ես բերել թեման, շոշափել, խմորել, լուծումներ տալ եւ ինքը երբեք չի ավարտվի։ Սա մի վիրտուալ կապ էր, ես հասկանում եմ, ֆրանսերեն լեզուն ինքը շատ դյութի չէր ականջի համար, բայց կարիքը կար լեզուն լրեր եւ գործողությունը շատ ավելի մեծանար։ Ըստ իմ տեսանկյունի վիրտուալ աշխարհի ավելի շոշափելի կյանք ներկայացնելու համար, որ բոլորս ենք ապրում, իրապես ճիշտ նշված է, բայց միևնույն է, մենք գաղտնի մեր կրքերն ենք ապրում եւ ամեն մեկս կրքի կարծես բացակայություն կար, շատ նուրբ էր, շատ նկարչական, որը այսօր մի քիչ ավելի արդեն հնաոճ է թվում, առավել այսօրվա կնոջ եւ առավել այսօրվա տղամարդու։ Ես ողջունում եմ, որ լեզուն չի հասկանով հանդիսատեսը այսպես համառորեն ունկնդրեց, սիրեց ձեզ, ձեր հմայքներ, բայց ասելիքի մեծ պակաս կար, մեծ պակաս
կոնկրետ խնդիրները, կոնկրետ լուծումներ առաջ բերելու։ Գուցե չեմ ուզում շատ քննադատական նայեմ այս ամեն ինչին, որովհետև շատ սուբյեկտիվ է սիրո լեզուն արտահայտել։ Իրականում, Անիճան, ես շնորհավորում եմ, իբրև ռեժիսոր գիտեմ, որ նաև կնոջ համար դժվար է բերել այս անկյունները, դու շատ պլաստիկ, այսպես լուծումները իր արել նուրբիկ, բայց հավատակ, շատ կիսատ, ամեն հարաբերությունը կիսատ մնաց մեզ համար, ինձ համար դա կիսատ էր, անավարտ էր։ Սկսված առաջին իսկ պահից, երբ տարբեր մոլորակներ են, տարբեր զգացումներ է, ինչպես տղամարդու ապրումներ, ես կուզեի տղամարդու կերպարը շատ ավելի կնոջ, կերպարը շատ ավելի մեղմ էր, այսպես ավելի քամի կար, ավելի էրոտիզմը շատ էր, բայց այդ էրոտիզմի մեջ անավարտություն էր անընդհատ գալիս, մենք իհարկե բոլորս հիացած էինք, բայց ավելին էինք ուզում, ես իմ կողմից, ես իմ մեջ մի քանի անձ եմ պարունակում, դրա համար այդպես եմ խոսում։ Վերջում, լավ, ուղղակի այսպես, նկարի իմաստը ուղղակի, եթե ինքը սկսում է ուրախ մի պատկերով կենսունակ, ինքը ուղղակի տենց աննավարտ մնաց, որովհետեղ կուլմինացիա չեղավ, որ ես հասկանամ գիրքը որտեղ է սկսում, սերը որտեղ ծնվեց, որտեղ է հասնում, ուր է գնում, ինչ կատարվեց, լավ, բախումը ուր է, անգամ եթե վիրտուալ աշխարհ, մի բան պիտի այդեղ, չգիտեմ, մի բան պիտի կրակոտվեր, մի բան պիտի եփվեր, բոլորս երիտասարդենք եւ բավականին կրքոտ։ Սպասում ենք դրան, սա իմ տեսանկյունն է, ինքը լուսային ձևավորման մասին չեմ խոսում, որ հրաշալի էր այս պայմաններում ստեղծել իլյուզիվ այն տեսարանները, որտեղ գիշերվա և ցերեկվա համադրություններն են, կնոջ, ներքին կրակի, տղամարդու ապրումների, մի տեղ իրականում վերջում տղամարդը երբ մնում էր մենակ, չհասկանալով այդ ապրումը, գոնե մի բան իր վրա առանձնանար, չէ, որ ինքը ավարտեց մենակ, չտվեց ինչ ինքը ապրեց։ Բայց ես գիտեմ, եթե ինձ թված ուղղակի շատ ժամանակ չի եղել գուցե և, որ իրեն սենց մի ամբողջությամբ խմորում տայիք։ Դուք շատ հմայի չեք, բոլորը տել, երեքը տել շատ հմայի չեք, այսպես հեշտ է քննադատել, բայց կուզեի, հա, պաստ է, կուզեի ավելին լիներ, և կուզեի իպրև ռեժիսուրա, որ հարց է բարձրացվում, ինքն իր պատասխանը ունենար, կարևոր չէ հարաբերությունների, որ օղակն է հասուն, որ օղակն է ճիշտ, իպրև ռեժիսուրա իր մեխը լիներ, իվերջո ինչպես կարելի է ստեղծել, ինչպես կարող է այս փակուղին բացվել, ինչ կարելի էր անել, նոր տեսանկյուն, նոր շունչ, իբրև կուզեի ունկնդիր ունենալ, շնորհակալ եմ, կներեք ես ես։ Լավ, շնորհակալություն, ուրեմն ասեմ, որ մեր հյուրերին ասա, որ Նարե Այկազյանը Ամերիկայում է ապրում, Հայաստանից է գնացել, ապրում է Ամերիկայում, հիմա վերադարձել է հատուկ այս ներկայացում նայելու համար Ամերիկայում։ Իսկ նրա խոսքը, որ ասեց անավարտ է, դեռ ինչ-որ կիսատություն է, բացատրի, որ մենք հայերը շատ ավելի էքսպանսիվ ենք, սա է ամբողջ։ Dit que explique à tes invités que lorsqu'elle dit que les choses n'ont pas abouti, c'est parce que nous, en tant qu'Arméniens, on va beaucoup plus loin dans. Oui, mais c'est une autre façon aussi de voir la finalité de la pièce. Mais mi poker hartetzink. Այսօրվա ընթացքը. Եվ ասեմ ինչու, որովհետև ես ուզեցի, որ մեկը խոսի, որպեսզի ներկայացման մասին ավելի պատկերացում կազմի, ներկայացումը չդիտած հանդիսատեսը և նոր տանք տեսանյութը։ Համեցիք։ Հատուկ դուետ միջազգային թատերական փառատոնի համար է բեմադրվել Թիերի Շախփիոյի տեքստեր դրամատիկական կատակերգությունը։ Բեմադրիչ Աննի Համերն ասում է, մեկ ու կես ամիս են ընդամեն աշխատելիքը Թիերի Շախփիոյի Լալի Մեիկնան։ Սա մի սիրո պատմություն է, որ ծնվում է SMS-ների միջոցով, ծնվում է զարգանում և հասնում տրամաբանական գաղտնակետի։ Ակո
avec douceur, cette humeur de mort, de mort, avant de déposer un baiser. Les yeux, comme un pétale de mort. En attente de lumière, comme un sourire, à la commission. Encore une minute. Pour voir dans les visites de tes yeux cette douleur fragile. Prions de Dieu, qu'une brise légère suffirait à trouver. Belle amour. Սերը ծնվում, ապրում է, սակայն առօրյակյանքը այն սպանում է և ոչնչացնում ժամանակակից աշխարհում, ստեղծված են բոլոր պայմանների տեխնիկայի միջոցով, անգամ սիրելիի սիրտն ու միտքը գրավելու լայն հնարավորությունները, սակայն այդ ճոխության մեջ մարդը մենակ է։ Սենարների մի շարք փոխանակումներ տղամարդու և կնոջ միջև հիմնված անհնարին սիրո վրա, բայց մեծ հավաքաբար Ռոստով անվաճ հրաբխային ուժգնությամբ առանց զսպվածության։ Հետաքրքիր ներկայացում էր, բայց կարծում եմ, որ դահլիճը շատ մեծ էր, իսկ ձայները լավ չէին լսում, դա մի փոքր խնդիր էր ստեղծում, և շատ երիտասարդներ կան, որոնք, ճիշտ ասեմ, խանգարում էին, այսինքն զրուցում էին, միմյանց փորձում էին բացատրել իմաստը, և դա խոչընդոտում էր մյուս հանդիսատեսի հասկանալու պահը։ Կարդալքմանություն յուրաքանչյուր նստարանի համար, այսինքն ցանկացողները կարող էին լսել սինխրոն թարգմանություն ներկայացման, բայց ես կարծում եմ, որ դահլիճի մեծամասնությունը հասկանում էր ֆրանսերեն, ու եթե չհասկանար էլ, թատրոնը արվեստի տեսակ է, որը հաղորդակցում է ոչ միայն լեզվի միջոցով, այսինքն արվեստի միջոցով էին փոխանցում բոլոր գրքերը, հարաբերությունները, զգացմունքները, ու շատ հետաքրքիր էր, որովհետև դահլիճը սկզբից մինչև վերջ կանված նայում էր ու շատ ճիշտ տեղերում արձագանքում էր ծափահարությունների միջոցով։ Ֆրանսիական կուլտուրան արդեն երևաց բեմի վրա, թատրոնը շատ հետաքրքիր կերպով էին նրանք էմոցիաները, նրանց հուզմունք ամեն ինչը դեմքի վրա գրված էր։ Շատ հետաքրքիր էր հետևել նրանց, թե ինչպես են դրամատուցում հանդիսատեսին, շատ ստացված էր, պարզապես ֆրանսիացիների մոտ մի այսպիսի բան կա, պետք է շատ լավ ֆրանսայեն իմանաս, որպեսզի կարողանաս լրիվությամբ ընկալես ֆրանսայենը, ու ասեմ, որ շատ բարդ էր, այսինքն որոշ բառեր կային, որ եթե չգիտես, չես հասկանա։ Ուրեմն սա էլ հանդիսատեսի կարծիքը, տարբեր կարծիքներ, մի աղջիկ իսկապես գյումրեցի էր, ասեց ես գիտեմ, որ բոլորը ֆրանսերեն հասկանում են, լավ, ենթադրենք, ես կարծում եմ, որ ինչ-որ վարդ էլի, վարդկես, որ նա է, Վարդան Պետրոսյան անտան ինչ-որ բան ուզում ասել։ Ոչ ինչ, հետո կարծում։ Ինքան ինձ Վարդկես Պետրոսյան ասիք, ես ստիպված պետի պատմեմ Վարդկես Պետրոսյանի մասին, երևի երիտասարդներ արդեն չհիշեն, Վարդկես Պետրոսյանը գրող էր, մեր մեծ գրողներից մեկն էր, որը դաժանորեն սպանվեց 90-ականներին, 80-ականների վերջ 90-ականներին կարծեմ, և երկար ժամանակ գրողների միության նախագահ։ Հիմա սկսել են ինձ կանխազգում է երևի ապագաս, որ ինձ էլ են սպանելու, չգիտեմ, բայց ես մի փոքրիկ բան պատմեմ, չէ, սնահավատ չեմ բոլորովին, Փարիզում մինչև ֆրանսերեն են սովորելու ընթացքում, ես իմ ներկայացման մեջ նույնիսկ պատմել եմ այդ մասին, ես ծաղիկ էի վաճառում մի պահ, աշխատում էի, փող էի աշխատում, դա շատ հաճելի բան է, և որ իմացությունները հաճախորդի վրա ես բարդում են տեղ սովորում, և տեղ շատ զվարճալի պատմություններ էին տեղի ունենում, ես շատ ժամը գիտեք, շատ չի երկարեցնեմ, մի անգամ մի սփյուռքա այդպես ինչ-որ տեղը բերում ավեմ, ասեց, այո, Վարդգես Պետրոսյանն է, Պետրոսյանն է, ասի լավ, ասի կյանքը չպատմեմ, էլ ինչ ասում, ինչ ծաղիկիք ուզում ասի, չես զրուց էր ուզմաները, ասեց, է, ձեզի սպաննած չէին։ Ես հանկարծ ես աստված ստավեց, էլ են սախ կուտակված հումորս էր Երևանի պիս մորը, ասի չէ, որոստը քյորպը վաղթ, ինձ ծիգանները գողացը փոխել են ուրիշի էտ, հումա էտ ես էտ ես չէ։ Ներեցեք հանջիս, բան չ
Դիալոգը բավական երկար տևեց, ուրեմն ինչ-որ կապ կար էլի անդրադառնալ հիշեցնեն, կամ ես հետագայում դառնալու եմ գրողների միության նախագահ, չէ՞։ Մանավանդ արդեն ցել եմ հուշեր գրել։ Երեկել ինձ համար բավական դժվար էր խոսել, որովհետև երեք Սաթենիկը, հետո Ռոմանը Պատիաշվիլի, հարազատ մարդիկ, ինձ համար բավական բարդ ու դժվար է սուբյեկտիվ ախր այդ ամեն ինչը, մտերիմ մարդկանց աշխատանքի մասին խոսել։ Կսկսեմ անպայման լավը, 1-2 դիտողություն ինչ խոսք անձնական, որ ես ունեմ, որովհետև ես տեսել եմ աշխատանքի սկիզբը, աշխատանքի ընթացքը, Նարեի ասացների շատ բաներ կիսում եմ, այո, ես էլ շատ պակաս բաներ կար ըստիս, որոնք պայթյուններ կար, որ պիտի լինեին, բայց չեղան։ Դիսնեյի այսպիսի մի բան ունի, ասում է, գիտեք, որտեղ իմ հաջողության գաղտնիքը, գրավականը, ես ինչ որ անում եմ, հաշվարկում եմ երեխաների համար, եթե երեխաները հավանեցին, վերջ, ուրեմն լինելու է հաջողություն։ Եվ ես պիտի ասեմ, որ Գյումրվա հանդիսատեսը, ի տարբերություն շատ ու շատ իմ տեսած հանդիսատեսների, գոնե երեխայի նման է, ինչ որ մտքին են բերանին, նա ասում է, եւ այսօր իմ մտերիմները, իմ ընկերները շատ մեծ քննություն տվեցին, իսկապես Գյումրվա հանդիսատեսի առաջ խաղացին պրիմերա, զվարճալի բաներ եղան շատ, որից արդեն երկուսը պիտի պատմեմ, ուրեմն թիեղին, որը հայերեն անդադար ասում են թիեղի, թիեղի, թերի, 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 լույս դնող Պատրիկը, հայլուն լույս որ դրեց, արդեն այսօր որ եկանք լույսն են դնում, ասեցին դարդմի արա, ինք արդեն հայերեն լրիվ խոսում է, ազատ խոսում ենք, բան ինք հենց ես ասում է, ես հենց ասում է թեղի, ես լուսի աղջիկը ասում է դեղինն էր միասնի, միանգամից հետո արդեն ասում է թեղին, այդ շակմա դեղին, այդքան ասում է ղեն ու ռեն խառնվել էր իրար, իսկ այնտեղ մի հատ շատ ավելի լավ ուրախ պատմություն կար ներկայացման ընթացքում, երբ թեղին լալին ասում է «tu prends une douche», սա դալիճ ասում է «դուշ», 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 ագալիկին «դուշ», եւ այնտեղ հանկարծ չգիտես ինչու լսում ավտոկատաստրոֆայի չէ, արգելակի ճան, ճարցում ավի բան, ես դալիճս ես մի բան եղավ, ինձ պատմեն, ասում է, երիտասարդները ընդ որում ֆրանսական համալսանից էին, ինչ հասկանում են, ասին, դուշ ընդեղ հաստատ պճացավ, մի բան եղավ, դուշին եղավ, հետո աղջիկ եկավ, սաղ ուրախացան, բայց ներկայացան մի ուրիշ պահին, երբ որ լալին բեմի վրա է, էլի այդ ավտոն ճարտվեց, սաղ ասին, փառք աստծո, դուշի տակ չէր, դուշ ընդեղ մի բան էլի եղավ։ Այսինքն շատ հյուրահատուկ ինչ-որ հակազդեցություն էր գնում դահլիճից, ես իրենց զգուշացրել էի, ասի հիշեք, լինելու է լռություն և լինելու անընդհատ քննարկում, և այդպես էլ եղավ, հիշում եք, լալին մտավ, լռություն ու միանգամից, շատ ու շատ իր նայում են, քննարկում են ամեն ինչը, հանկարծ դուք դրան դուր չտաք, և ես շատ ուրախ եմ, որ իրենք այդ քննությունը կրնեցին, որովհետև դերասանը, երբ տեսնում է իրեն ինչ-որ լավ չեն հասկանում, իրեն թվում է ինչ-որ տեմպ, ռիթմ ընկած է, սկսում է կատաղած, գորգորալ, ճղճղալ, հետ բերել կործածը և փչացնում է ամեն ինչ, և վերջում իրենք այն ու ամենայնիվ կարողացան հուզական պահ ստեղծել, եթե իրենք, ես իրենց անպայման կասեմ, եթե դուք հիշեք, հուզական պահեր էին պաուզաների ժամանակ, այդտեղ ես հանդիսատեսի զարմացա, հենց պաուզան երկարում էր, դահլիճը լռում էր, որտև հիմա մի բան պիտի լինի, և Նարեի ասաց էստեղ, ճիշտ է դա չէ։ Չէ, հետո նրանք լռությունը ավել լավ էին հասկանում, կամ ֆրանսերը։ Լռությունը վատը չէին խաղում, ֆրանսերը լռությունը լավ խաղում էին, չէ, այդ իմաստով։ Ինձ համար այն ու ամենայնիվ սա, ինչպես երեք պիտի ասեմ, ճիշտ է, բուրն չէր երեք պապես նարեկացու պես, ես ունեի էլի դիտողություններ, ասենք նարեկացու ներկայացման հետ կապված, բայց այնքան բուրն էր այդ ամեն ինչը թատրոն, ոյ ես չեմ, թատրոնը այդ այն կապն է, որ գոյություն ունի, այսօր մի մեծ քննություն բռնեցին, և շատ, ես շատ շատ հուզված էի, չափից շատ, այդքան հուզված չեմ եղել, բայց քննություն բռնեցին, շատ հանգիստ խաղում էին, և կար մի զարմանալի այն ամենայնիվ կապ փոխմբռնման, իրենք խաղում էին հանգիստ, առանց շտապելու, և ինչն էր այստեղ հետաքրքիր, ներկայացման տեքստի մասին երկու բառով ասեմ, ոչ միայն այստեղ, այլ նաև Ֆրանսիայում և այլուր, այդ դեգրադացումը մի քիչ նաև դրամատուրգիան։ Տեքստերն են դառնում գրիկ, տեքստերն են դառնում ինչ-որ կոպիտ, ինչ-որ խոսելակերպը մարդկանց դառնում է, չես հասկանում, կարծես մի կախարդական ձեռք բոլորիս տանում է դեպի գրեհկության անդունդը, նկատել եք ամենտեղ, թեղին կռիվ է տալիս դրա հետ, ինչպես էստեղ շատերը, նա շատ հարուստ գրական տեքստ է մեզ ներկայացնում, որը Փարիզի համար էլ մի քիչ այսօր համար ճոխ է լինելու, ես ինչ ուրճացած արտահայտություններ, այսօր այդպես չեն խոսում սովորաբար, ինքը այդպիսի դրամատուրգիան ներկայացրել, և մի ուրիշ բան, դրամատուրգիան այսպես չի, որ գնաց պայթեց, չկա երեք, չկա վաղը, հանգիստ, կարծես Բերգմանի մի ֆիլմ անցած գնում է, ֆրանսիական ինչ-որ հանգստության մեջ, և ուրախ եմ, որ իրենք ինչ-որ մի շատ ֆրանսիական թեթևություն տվեցին, տեսեք, այնտեղ սիրում են նաև այսպես, ուրեմն կողքս նստած էր եղբայրս, որը հոգեբան է, նա էլ ամեն րոպե սպասում էր, հիմա երբ են տուրուտվեքը, երբ
սկսում։ Հենց ճեղին առաջինը մռայլվեց, այսպես հենց այդ, ահա, արդեն չայնացավ։ Հոգեբանը սպասում է, երբեն իրար ծեծելու։ Հետո երկանքի մռայլվեցին, գորգորացին, բայց նորից բարիշում են։ Արդեն հիասթափությունը հայկական չի չէ։ Հիասթափության երբեք իրար միատ ծեծեք իրար, բայց մինչև վերջ ծեծը տեղի չունեցավ։ Եթե հիշում եք ամենավերջում ինչն էր ամենահուզիչը, որ իրենք ըստիս լավ շատ հաջող ներկայացրեցին։ Իրենք բաժանվեցին շատ ջերմ։ Եվ այդ ջերմությունը ես, որ այդքան հուզված էի, մի պահ մոռացա եւ այլ կերպ հուզվեցի ներկայացումից։ Ժպիտով իրար նայում են եւ ինչ որ մի բան իրենց հետ եղավ, ինչ որ բան կոտրվեց, հայոյանքներ չկար բաժան, ոչինչ չկար։ Այնքան քաղցր բաժանվեցին։ Ինձ հիշելուց խնդրում եմ այս աստղերի այս բանը հիշես։ Նա էլ վերջին խոսքը ասեց, ես քեզ համբուրում եմ ու գնաց։ Այնքան զարմանալի էր այդ։ Ըստիս այդ էմոցիոնալ պահը պետք էր ներկայացման մեջ ավելի հաճախ, ավելի հաճախ։ Այո, պետք էր երբեմն պետք էր ժամանակ առնել ավարտին հասցվեր սկսած ինչ-որ մոտիվ։ Ես հիշում եմ խոսքը, չեմ կարող չնշել նաև հիմա մի քանի ժամում դրվեց լույսը եւ ի պատիվ եւ լույսի եւ բեմադրիչի եւ թատրոնի աշխատողների, որոնք այսպես առավոտից կապ ու կրտինքի մեջ հաճույքով նվիրվածությամբ, գիտեք, սովորաբար դժգոհում են, չէ՞, ադե լամպը դիրքը նայելի չէ, այսինչ չի լի, չէ՞, միասին ստանում էին այդ գունային աշխարհը, որ իրենք կարողացան ստանալ։ Իհարկե դեռ այնքան էլ ինչեր ինչ ուզում էին, բայց այո, կարողացան ստանալ։ Երբեմն չէին կարողանում հասցնել տեքստը, չէի լսում, որ ձայները ճիշտ միացնեն, ուժեղ աղմուկ էր, քեշդալիճը ցնցվում էր, մտածում էր հիմա ինչ-որ բան պիտի գա օթանավի իջնելու, բայց իրականում ձայնը ուժեղ էր, որտեղ դեռ դա փորձված չէր, այսպես կարող ենք ասել։ Ինքը տեխնիկան որոշ թերությունները վեր ընդանում, բայց ես իրենց ուզում եմ շնորհավորել անպայման, իրենք շատ հուզված եւ ամբողջ սրտով նվիրված խաղում էին եւ իրենք ըստիս շատ մեծ քննություն տվեցին եւ կեցեն եւ իրենք եւ էլի մեր Գյումրվա հանդիսատեսը, որ նայեց, զգաց, հասկացավ։ Եվ իրենք վստահ են, որ հաստատ, քանի որ ներկայացումը անպայման Փարիզում խաղացվելու է, սեպտեմբերից արդեն պայմանագրերը կնքում են, ես վստահ եմ, որ շատ բան են այստեղից հավաքելու, վերցնելու եւ ներկայացումը տասնապատիկ ավելի ուժեղ է խաղացվելու։ Վստահ եմ, կասկած չունեմ։ Շնորհակալություն։ Եվ իսկապես շատ հմայի չէին բոլորը, խնդրեմ։ Այո, շնորհակալություն։ Խնդրեմ, Մարիցի։ Ներկայացիր, որ ներկայանամ Հրպիսի Միապաճյան դերասանուհի։ Էլե կոմեդիան։ Խոսքս ուզում եմ ուղղել Բեմադրիչին։ Դուք վերցրել եք վիրտուալ թեման, արդիական, խիստ արդիական թեմա, եւ ասեմ, որ ինտերնետային այդ մեսիջային եւ այդ ծանոթությունները այսօր շատ արդիական են աշխարհի բոլոր ծայրերում։ Եվ եթե խոսեմ, դա իմ սուբյեկտիվ կարծիքից խոսեմ, դա մի քիչ այսպես չակերտավոր վիրուսային հիվանդություն է, որը սկսվում է պատանի տարիքից եւ նաեւ վարակվել են մեծերը, ի զարմանս ինձ, իմ մամայի, պապայի տարիքի մարդիկ։ Այսօր դուք վերեցիք վիրտուալ հանդիպում, SMS-ների միջոցով կայացած հանդիպում, եւ այնտեղ տեքստի մեջ նշել էիք Ռոմեո Ջուլիետ, Տրիստան եւ Իզոլդա, եւ այդ սերերի կողքին ներկայացրեցիք երկու տարեց մարդկանց սեր, հասարակ մի կնոջ եւ տղամարդու։ Ես որպես հանդիսատես կուզենայի, որ այդ սերը, թեկուզ պլատոնական, ոչ թե դառնար մարմնական կամ ինչ-որ մի հանդիպում, որից հետո պիտի իրենք բաժանվեն եւ իրենց հետ տանեն լոկ ընդհանրը հուշեր, այլ կուզենայի, որ դա որպես բուժիչ մի տեղատոմս լիներ այսօրվա սերունդին, որովհետեւ եթե մենք այսօր սոցիալական հարցում կատարենք, ընտանիքների եւ զույգերի բաժանությունը գալիս է այնտեղից, երբ հարցնում ես, թե որտեղ ես հանդիպել վիրտուալ աշխարհով։ Ես ուզում եմ մի քիչ խոսենք այս մասին եւ Բեմադրիչը խոսի մի քիչ այս մասին, թե ինչն է ուզում։ Միգուցե ես մի քիչ շատ մենթալիտետային տեսանկյունից եմ նայում, բայց չեմ կարծում, որ սերը դա միևնույն է աշխարհի բոլոր անկյուններում, աշխարհի բոլոր ազգերի մեջ, եւ նրանք էլ են տարապում այդ ցավով, եւ բաժանությունը կարծես թե աստծուց չի։ Խնդրեմ։ Հա, Բեմադրիչը մի քիչ ներ։ Ուզում եմ, որ խոսեք։ Ինչու թեման։ Ինձ համար շատ դժվար է, որովհետև ես թե թակմանում եմ, ես մի հատ փորձ եմ անում։ Նորից ասա, նորից ասա, հատ ոչ թակմանում եմ, նաև պետք է, բայց չի, բայց պետք է միտքը սպահեմ, որովհետև երբ որ թակմանում են, իրականում բարերը ասում են եւ միտքը չեն բահում։ Եվ ես էս Ռոբին թե թակմանում եմ, թե միտքը բահում եմ, եւ թե պետք է նաև պատրաստեմ իմ պատասխանը։ Լավ, կպատրաստես, մեկ էլ խոսում եք, ինչու՞ պատրաստես։ Ավեցեք։
դու թող մեր ավելի անծանոթ մարդ հետո դուք խոսես մեզ համար անծանոթ ներկայացեք անդիսատես որ ինչ ռեժիսոր ազգագրագետ ահա Նախ շատ ուրախ եմ, որ ես փառատոնը կայանում է Գյումրիում, վերջերս ամեն ինչ, որ կենտրոնացվում է Երևանում։ Ես կիսում եմ հանդիսատեսի կողմից հնչեցված բոլոր դիտարկումներն ու դրվատանքի խոսքերը։ Ներկայացումն ինձ դուր եկավ իր պարզությամբ, անկեղծությամբ, դերասանական նուրբ ու բնական խաղով։ Շատ հետաքրքիր էր ինձ համար այդ իր ես այդպես հասկացա, որ իր էմոցիաները, այդ ամբողջ սիրո պատմությունը իր երանգներով ինքը կտավին հանձնեց։ Եվ հետաքրքիր էր նաև, որ առանձին սենյակներում էին դերասանները, բայց այդ էներգետիկ կապը իրենց մեջ երբեք չընդհատվեց, այդ ևս մեկ անգամ ապացուցում էր իրենց մեջ եղած սիրո զգացումը, մեջքի խաղ կար, որը նույնպես շատ գեղեցիկ էր ու էլի այդ էներգետիկ կապը կար, ու չնայած ֆրանսերենին, որ կարծում եմ դա լիճի մեծամասնության համար անհասկանալի էր, ամեն դեպքում հանդիսատեսի հետ կապը պահվեց։ Շնորհակալություն ուսով եմ, չէ վստահ եմ, որ այս փառատոնը կհարատևի ու ձեր քաղաքը, մշակութային քաղաքը կհարստացնի նոր պայծառ դուսավոր երանգներով։ Նորից ներկայանում Նարասանթոյան դերասանուհի։ Ուրեմն ողջունում եմ ձեզ, շատ հաճելի է տեսնել ձեզ մեր թատրոնում, ինձ համար շատ հաճելի էր, որ մեր թատրոնի բեմից հնչում էր ֆրանսերեն, անգամ եթե չէր էլ թարգմանվում, շատ հաճելի էր լսելը։ Եվ չիմանալով ֆրանսերեն, ես հասկացա, որ սա այն ֆրանսերենը չէ, որը երբևէ լսել եմ։ Ու չնայած որ չապածո տեքստը ինքը ունի հանգավորում եւ ինքնին հասկանալի է մեր կողմից, բայց կար այդ չապածո տեքստի մեջ ոչ այսօրվա չապածո, այլ մի այլ ֆրանսերեն էր, հին ֆրանսերեն, որը նկատելի էր եւ հաճելի էր լսելը։ Եվ մանավանդ, չնայած որ դա հիմնականում տղամարդու կերպարի վրա էր դրված, որ ինքը պիտի մատուցեր ու շատ հետաքրքիր ձայնային ելևէջով, ձայնային հաճելի լսողությամբ, այդպես որ հաճելի էր լսելը։ Ուրեմն ուզում եմ ասել, որ ինքը սիրո տեսարաններով լիքը հագեցված ներկայացում էր, բայց ինձ շատ հետաքրքիր էր մի բան, ասում եմ, ինչու չկա գործողություն, խնդիրը ակտիվ գործողության մասին չէ սիրո, ինչու չկա, ուրեմն կա տեքստ, որն այնքան զորեղ է, որ գործողության կարիք չկա։ Ես ուզեցի քննադատել որպես ռեժիսորական գործ, ինչու չկա տեսարան, ինչու չկա գործողություն, հետո ես ինձ արդարացրեցի, որ ռեժիսորական աշխատանքը ոչ միայն միզանսցենայի մեջ է, այլև դերակատարներին ճիշտ հարաբերության մեջ, այսինքն ինչպես են իրենք շփվում, դա է, եւ դա նաեւ դրամատուրգն է տալիս, հաճախ դրամատուրգիայի մեջ կարևոր է փոխ հարաբերությունը կերպարների, ռեժիսորը վերցնում դարձնում է գործողություն, այստեղ պետք չէր, հաճելի էր դա դիտելը։ Ինձ մենակ մի բան շեղեց, այն որ գրված էր Ռոմեո ու Ջուլիետ, ես կարծում եմ սիրո հարցում պայքարը, մղումը պետք է լիներ հավասարազոր, բայց այստեղ նկատելի էր սեր սփրելու ցանկությունը տղամարդու կողմից, կոկետություն ճիշտ հակառակը կնոջ կողմից, որ այստեղ ինձ նախորոք միգուցե գրվածը շեղեց, ես ուզում էի հավասարազոր սեր, ինչպես տղամարդու տվայտանքներ հատեսնանելի, այդպես կնոջ, ու տղամարդու այդպես գեղեցիկ ֆրանսերենով ապրումների մեջ կանացի այսօրվա կոկետությունը մի քիչ ներողություն ցինիզմի հասնող ինձ դուր չեկավ։ Ես չգիտեմ սյուժեն, չգիտեմ ես, մոտավորապես գիտեմ, ինչու էր այդպիսի պավվասկ ուներ կինը, կերպարն ինչ ուներ, չգիտեմ, որովհետև վեր սիրո կողքին ինչ-որ առօրյա սիրո էի հանդիպում, որը ինձ խանգարում էր։ Բնականաբար ֆինալային կտորից ելնելով, դա միայն Եվրոպայում, մեր մոտ այդպես չեն բաժանվում, անպայման չորտեսանելի կապկյուկային բան, անպայման տրաֆիկինգային վիճակներով են բաժանվում, դրա համար մի տեսակ մեզ համար խորթ էր, սակայն
Նորմալ է, երբ այդպես են բաժանվում, իսկ ամենաճիշտը, որ այդպես չպետք է բաժանվել։ Մի քիչ պիտի վիրավորված գնան այս կյանքում։ Պիտի մեղք գործեն, որ գնան ապաշխարության։ Չկար դա, այդպես չէ։ Այսինքն, չի լիքս, չի ստացվում, հետո է լավ, հաջողություն, գնացինք։ Մի քիչ դա իմ կոնկրետ որպես հայ իմ կողմից ընդունելի չէ, ոչ էլ մեր տարբերակն է ընդունելի։ Ես ողջունում եմ, շատ հաճելի էր, իհարկե շատ բաներ կար, որ չեմ հասկացել, միակ տխուր բանը այն էր, որ ես չեմ հասկացել, կուզենայի այդ գեղեցիկ տեքստերը, որը հնչել է, լսել ես, շնորհակալություն։ Նարաջան, խոսք եմ տվել, մյուս փառատոնին, որ կան, հայերեն են խաղալու այսպես։ Գյումրվա ակցենտով։ Մի բան էլ, ավելացնեմ, մեկ բան, ես չգիտեմ, բնականաբար դուետին ներկայանալու համար պետք չէր ֆորմա փոխել ներկայացման, սակայն կարծում եմ, եթե միջազգային փառատոն է, ապա ռեժիսորը շատ հաճախ պիտի տեքստը վնասի, գործողության վերածի, որպեսզի հանդիսատեսին հասկանալի լինի, կամ տեքստից զատ նաև նույն տեքստը գործողության վերածվի։ Չեմ իմանում ինչպես։ Միջազգայինի դեպքում, եթե դրսից հյուր կա, պիտի նպաստի, որ մենք հասկանանք։ Շնորհակալություն։ Լավ։ Ա, վերջապես, ներկայացեք, խնդրեմ։ Ասպրան Պալասարյան, ռեժիսոր։ Ասպրան Պալասարյան, ռեժիսոր։ Ասպրան Բաղդասարյան ռեժիսոր։ Այո։ Մի բան հիշեցի ներկայացումից հետո, նարան որ ասում է, այդպես չեմ բաժանվում մեր մոտ, ես էլ ներվայնացա, ճղայնացա, ասեցի, բայց սխալ բաժանվեցին, հեռախոսը պատին պիտի տար, նկարը պիտի ճղեր, դե մենք հայպես ենք, էլի, հայպես ենք մտածում։ Դե աղջկան չափալած է։ Հա, հա։ Գնում ես քննա դեպ։ Մենք հայպես ենք մտածում, բայց կարծում եմ, որ Անին էլ պետք է այդպեսի բան անի, որովհետև ինքն էլ է, չէ՞ հայ։ Բայց չարեց ինքը ավելի զուսպե։ Այո։ Վարդգես, Վարդգես Պետրոսյանը չթողեց, որ Անին զուսպե։ Այդպես, իսկ ինչ մնում է, շատ ուրախ եմ, որ այստեղ եք, եկաք մեր մոտ դուետ շրջանակների, դուետ փառատոնի շրջանակներում, տեսակ մեր քաղաքը, ամենակարևորը մեր գեղեցիկ թատրոնը տեսակ, ու մենք ծանոթացանք իրար հետ, կարծում եմ, որ շատ կարճ խոսեմ, կարծում եմ, որ իմ սուբյեկտիվ կարծիքն է, եթե լինեին ավելի շատ դատարներ, եթե լինեին ավելի շատ հայացքներ, շատ ավելի ստացված կլիներ ներկայացումը, դա իմ սուբյեկտիվ կարծիքն է, շնորհակալություն։ Լավ։ Հա, չես խոսի, բայց ես ձերդ բռնի, յո, այդպես դիր։ Անի ջան, ասում եմ մի քանի անգամ։ Ես կընթորեմ, նրա համար։ Լավ։ Tout d'abord, félicitations parce que c'était quelque chose de très difficile de faire ça. Narch, on l'a voulu. Ah, tu es une chatte. Je suis passé. I love it. Narch, on l'a voulu, mais vous avez été chatte, je vois, je connais tout dans ça. Jouer devant 700 personnes en français et dans la salle, il y a très peu de personnes qui comprennent le français, c'est vraiment quelque chose d'extraordinaire. Ուրեմն խաղալ 600 հոգու համար, որոնցից մեծ մասը չի հասկանում ֆրանսերեն եւ խաղալ ֆրանսերենով իմ կարծիքով շատ դժվար էր։ Ուրեմն ես շատ կապվել եմ արդեն, մենք ինչպես բոլորս հոգով կապվել ենք այս փառատոնին եւ կուզենայինք, որ այն շարունակվեր տարիներ, տարիներ, տարիներ։ Ուրեմն դրա համար պետք է անպայման մտածել, թե ինչպես անել, որովհետեւ հաջորդ փառատոնին կլինեն ավելի շատ արտասահմանյան լեզուներով տեքստեր։ Այսինքն այսօր այս փառատոնին կար ընդամենը երկու օդար լեզու, ֆրանսերեն եւ ռուսերեն։ Հաջորդ փառատոներին կլինեն բազմաթիվ, ես վստահ եմ, բազմաթիվ օդար լեզուներ եւ պետք է անպայման, անպայման գտնել այն ձևը, մատուցելու ձևը, որ լեզուն չմնա չհասկացված։ Հիմնականում արտասահմանում տարվում է սուբտիտրերի միջոցով, ենթագրերի միջոցով, եւ ես կարծում եմ, որ դա պետք է անպայման ներգրավել այդ տեխնիկան փառատոնի կազմակերպ երբիշների կողմից, որ մենք կարողանանք։ Պետք չի, Լևոն ջան, ես հազդարարել եմ 2 տարի հետո 4 լեզու բոլորը իմանալու են, գերմաներեն, ֆրանսերեն, անգլերեն, ռուսերեն։ Իսկ արաբները։ Արաբերեն։ Ամեն դեպքում լրջորեն կարծում եմ, որ պետք է այդ հարցը քննարկել։ Իսկ ես իսկապես շատ երջանիկ եմ լսել ֆրանսերենը Գյումրու բեմից։ J'étais vraiment très heureux d'entendre le français de cette scène.
Եվ հուսով եմ, որ հաջորդ փառատոների ժամանակ նորից ֆրանսերեն լեզուն կհնչի բեմից, որտեղ ֆրանսերեն լեզուն իսկապես շատ հարուստ գեղեցիկ լեզու է, et j'espère aussi que dans les autres éditions du festival il aura quand même la langue française qui va résonner sur cette scène, parce que c'est une langue qui est belle, qui est riche. Ասում եմ, լավ է, որ Գյումրիում այդ ֆրանսերեն լեզուն հնչում է, այդ արդյունքը։ Եվ մեկ անգամ եւս շնորհակալություն հայտնեմ փառատոնի կազմակերպիչներին, որ եւ հանդիսատեսին, որ այս Այսպեսի հերոսության կարողացան դիմակայել ամեն տեպքում օտար լեզվով մեկ ժամ 20 րոպե ներկայացմանը։ Շնորհակալություն։ Ուրեմն, այդ լեզվի կապակցությամբ մի ջոկ պատմեմ ինձ թարգմանի։ Գառնիում մարդու կնիկ հողի վրա աշխատում են այդ իրենց։ Մի տուրիստ ուշացած ուզում է իմանա որտեղ է գառնու տաճարի տեղը, ասում է Parlez-vous français? Sprechen Sie Deutsch? Englisch, բան, դու speak English? Հա? Вы говорите по-русски? Հա? Մատուկա տակակի, հա? Ձերը թափաթալի գնում է։ Կինը ասում է, այ տեսար, որ ես քեզ ասում եմ օտար լեզու սովորի, պետք կգա, տեսար։ La femme dit à son mari, je t'ai dit 50 fois d'apprendre une langue étrangère que ça peut servir, t'as vu? Ասում է, հիմար, հիմար, մի խոսի, է։ Ես ապուշը 1000 լեզու գիտեր ու մեր պետք։ Ne dis pas n'importe quoi, c'est imbécile, connaît plusieurs langues, à quoi ça lui a servi? Դե լա փոխարեն մենակ հայերեն իմանար էլի։ Elle est très bonne. Լավ։ Բայե։ Այսօր մեր փառատոնը նոր երանգ ձեռք բերեց, նոր տեսակ, եւ դա հրաշալի է, որովհետեւ չեմ վախենա այդ բառից եւ բարձրաձայնում եմ ճաշակ, դեմական կուլտուրա, վարպետություն, դերասանի, որը գրեթե կատարյալի էր հասնում տղամարդու դերակատարի մոտ, համամիտ եմ Նարեի կարծիքին, ռեժիսուրայի պակաս կար, անշուշտ, դուք Սիրելյանի մի ոտկով դերասանական ռեժիսուրայի մեջ էիք, մյուս ոտկով փորձում էիք անցնել մեկ ուրիշ ռեժիսուրային, Պաստանովիչն, այո, բեմադրական, ես կարծում եմ, որ այստեղ պետք է հավասարազոր երկուսն էլ լինեին, որովհետև ի վերջո երկու հոգի էին բեմում, երկու դերակատար, եւ նրանց, եթե տղամարդու դերակատարը հրաշալի ըստիս վարպետ դերասանը կառավարում էր ամբողջ ընթացքը եւ տանում էր այն ասելիքը, այն համեստ անվանենք, համեստ ասելիքը, որը կա պիեսում եւ փոխանցվել էր բեմադրության մեջ, ապա ավաղ տիկնոջ դերակատարը, որը շատ հմայիչ է, շատ գեղեցիկ է, եւ ի դեպ շատ հետաքրքիր էին ձեր պլաստիկ լուծումները, ես մի քանի տեղ այսպես կարդացի, որ այն մոտեցումը, այն սահմանը անցնելը, որը թվում է, թե չգիտեմ ինչու դրակարիքը զգացվել է, ես բոլորովին չէի զգում դրակարիքը, ինչու, հիշեցնեմ, ենթադրենք մի դրվակ, կինը և տղամարդը մերձեցած էին իրար, բայց սահման կար, և տղամարդը վերջում փորձեց այսպիսի մի բան անել ձեռքով, և անմիջապես հետ գնաց. La frontière, et le, lorsqu'il a essayé d'aller un peu vers elle et que la main s'est retirée, pour lui, c'est... Ինձ դուր եկան, դուր եկան այդ լուծումները. Ես կարծում եմ, որ հաճելի էր ինձ համար իմանալ, որ մեր շատ Հայաստանում սիրված արտիստի
Վարդան Պետրոսյանի կինը զբաղվում է ռեժիսուրայով, բեմադրիչ է, ես անձամբ չգիտեի, և ես հույս ունեմ, որ նրա հաջորդ աշխատանքները նույնպես կցուցադրվեն Հայաստանում, պարտադիր չի անպայման Գյումրիի փառատոնում, Գյումրիում, լավ, թող լինի Գյումրիում, ես ուրիշ փառատոն չգիտեմ, եղավ, այսպիսի կազմակերպված, այսպիսի կատարյալ թու-թու-թու ամեն ինչով փառատոն, այո, Հայաստանում դեռ չի եղել, թող ինձներ են բոլորը. Շնորհավորում եմ, շնորհակալություն, մերսի բոկու, մերսի բոկու, և սպասում եմ ձե ինչ շատ հետաքրքիր կլինեի, և ես պարզապես շատ հետաքրքիր կլինեի տեսնել Վարդան Պետրոսյանին ձեր ռեժիսուրայով։ Վերելք ներկայացումը Կոմիտասի մասին անի եմ հետ։ Դա Հայաստանում, այո, խաղացիտ, խաղացիտ են, ավաղ ես եմ նայել ուրեմն, ինձ հետ, կարի որ, և նաև երկու տարի առաջ լևոնի էտ միասին, Սերասարսապը, Սերասարսապը վերելք մեծ ներկայացում Հայաստանում ենք, խաղում ենք 1700 էստեղ, և Վրանսայում է Հյուրեր, սիրելի մաստակիցներ, ավատելով մեր այս քննարկումը, ուզում ենք խոսեն երկու բար, իրենք են անպայման ուզում ասել։ Բայց մենք այստեղ շատ բարի նստեցինք ու լսեցինք բոլորի կարծիքը, ինձ թվում է ճիշտ կլինի, որ մենք էլ կարողանանք պատասխանել, եթե իհարկե… Շատ կարճ, խնդրում եմ, լավ, շատ երկար խնդրում եմ, այո, շատ երկար կարող եմ խոսել, ինչպես ասեցի, մի քիչ առաջ ես անընդհատ թաքմանեցի և ամեն ինչ իմ կուլխի մեջ չմնաց, բայց ես ինչ-որ հասկացա, բայց ես չի պիտի կարողանամ իրենց թաքմանել, եթե ուզում ես լևոն Չէ, իրենք էլ դիկ էլ ուզենան պատասխանել, ես առաջինը շատ ուրախ եմ և երջանիք, որովհետև եկա էստեղ իմ… Այլա, իվոք դու շանջ դու սիեջ լևոն։ Voilà, viens. Gumbi ուրախ ենք դրա համար, մենք նաև ուրախ ենք, որովհետև մասնակցեցինք մեր ներկայացումով և ձեզ նվիրեցինք մեր պրոմիերան։ Մենք նախատեսել էինք խաղալ այս ներկայացումը ավելի ուշ, սեպտեմբերից պիտի սկսեինք փորձերը և թեկտեմբերին խաղալ, այսինքն 4 ամիս փորձից հետո։ Մենք եկանք էստեղ ձեզ համար, որովհետև մենք անպայման ուզում ենք, որ Գյումրիում լինի ֆրանսերեն լեզուն, առաջին անգամ ըլլալով առաջին փառատոնի արդիք։ Եվ մենք շնորհակալություն, եւ մենք փորձեցինք առավոտ գիշեր բավական գարդ ժամանակ, եւ շատ դժվար եղավ, որովհետեւ Լալին նկարվում է, Թիերին աշխատում է թատրոնում, ես էլ իմ զբաղմունքները ունեմ, մենք անընդհատ իրար զանգում եւ փորձում ենք գտնել 5 րոպե, 10 րոպե էստեղից այնտեղից, որպեսզի փորձենք եւ կարողանանք ցեզ ներկայացում բերել, եւ մենք շատ ուրախ ենք, որովհետեւ մենք հաջողվեցինք, մենք բերեցինք ցեզ ներկայացում և հպարտ դանալով ցույց տվեցինք։ Իհարկե բավական դժվար է բոլորի կողմից սիրվել, բոլորի կողմից հավանվել, կներեք իմ հայրենը մի քիչ ճարտոբրտված է, և նաև ես շատ ուրախ եմ, որովհետև ես գտնում եմ, որ դուք շատ համարձակ եք և շատ համարձակ ձևով դուք կարողանում եք այդել ձեր բոլոր կարծիքները, բավական դժվար է ասել մի ռեժիսորին և թերասաններին, որ եկել են հյուր, ձեր ներկայացումը մենք չհավանեցինք, որովհետև դուք չկարողացաք
հարթակ անել ինչ որ պետք էր, մենք կուզենայինք որ բայթում լինի։ Իհարկե բոլոր դերասան, բոլոր արտիստ կուզենա բայթումներ, բայց այդ բայթումները արդյոք պետք է թեմի վրայից եւ այդ բայթումները դալ ոնց որ դուք սպասում եք։ Ամեն մարդ ունի իր դեսանգյունը, ամեն մարդ ունի իր սպասումները եւ ես նա ես հարգում եմ եւ ես ուրախ եմ որ դուք այդ ամեն ինչը ինձ ասում եք։ Ես իհարկե վերադառնալով Փարիզ այս ամեն ինչը կվերանայեմ եւ կվերափեմատրեմ, մենք կվերա ամեն ինչը նորից գնայենք, որովհետեւ սեպտեմբերից որ խաղանք Ֆրանսայում ավելի լավ ծևով խաղանք։ Իհարկե ես համացանչ եմ ձեր բոլոր ասացներին, բայց մեկ-մեկ չեմ պատասխանելու, որովհետեւ մենք այստեղ չենք եկած ցտադարանում, որովհետեւ ես ցեզ ասեմ ինչու սենց արեցի եւ ոչ այս ծևի։ Ես մի խոսքով շատ ուրախ եմ եւ շատ երջանիկ, որ եկա այստեղ։ Ցես ցույց տվեցի մի աշխատանք, որով ես հպարտանում եմ, որ ես փերեցի իմ ընկերները, որոնք հասարակ դերասան չեն։ Եվ իսկապես շատ դժվար է խաղալ մի թեմի վրա, ուրտեղից անցել են մեծեր, ինչպես Վահրամ Փապազյանը, Մհեր Մգրդիչյանը, Խորեն Աբրահամյանը, որովհետև բոլոր բադերը եւ քեդինը թնթում են իրենց դաղանդով եւ իրենց թողած աուրայով, շատ դժվար է իրենց համար։ Այդ ամեն ինչը իրենք զգալով սկիզբից մինչեւ վերջ դարան ներկայացումը, իմանալով որ թալիջից ոչ ոք ֆրանսերեն չի հասկանում, որքան պետք է որ հասկանան, եւ իրենք ցեզ շատ սիրեցին եւ իրենք ցեզ շատ հարգում են եւ իրենք նորից գքան եւ գխաղան թալիջի մեջ, ուր ֆրանսերեն չեն իմանում, եւ իրենք կփորձեն ցեզ ավելի շատ տալ, որովհետեւ դուք ավելի լավ հասկանաք ինչ որ իրենք փորձում են ցեզ ասել։ Շատ շնորհակալություն։ Oui, on peut dire quelque chose? Oui. Oui, vas-y, vas-y. Je kiffe, tu fais la traduction? Merci beaucoup de nous dire ce que vous pensez sincèrement. Voilà, juste après avoir vu le spectacle. C'était un grand plaisir d'être reçu ici avec vous et avec surtout une équipe de techniciens et des gens qui ont mis tout leur cœur pour nous aider. Mais ça m'a chat hajeli hurunkalvel tsizmot, inchpes naev paratoni kazmakerbichner ev technikakan ashghadogneri mod voronk tvetsin amen inch vorpesi nergayatsuma kayana. Voilà. Je ne vais pas revenir sur le fondement de la mise en scène et ni le fondement de l'histoire puisque l'amour à la française, c'est différent. Ես չեմ վերադառնա ներկայացման հիմքերին, պեմադրության եւ այլն, որովհետեւ ֆրանսիական սերը մի քիչ տարբեր է։ Voilà. Nous avons des façons d'exprimer nos passions quelquefois à demi-mot. Mais il n'en reste pas moins que le résultat, c'est que vous avez senti beaucoup d'amour. Մենք երբեմն մեր քաշքերը արդահայտում ենք կես բառով, եւ պարտադիր չէ որ իրացեցենք, այսինքն եւ ամեն դեպքում հաջելի է որ հասկացվեց դա բեմից. Parce qu'on a besoin d'amour nous. Nous avons tous besoin d'amour. Pour le wrestling. Nous avons tous besoin d'amour. Salut. Salut. Merci. C'était un très grand plaisir, très très fort, de sentir les réactions du public au fur et à mesure qu'on jouait. Personnellement, c'est la première fois que je sens l'évolution de ces réactions. Շատ հաճելի զգալ եւ տեսնել հանդիսատեսի ռեակցիան, ազդեցությունը եւ երբ մենք շարժվում ենք բեմիրա ավելի ու ավելի, այդ ռեակցիան ավելի ու ավելի ուժեղանում եւ սա առաջին անգամն էր իմ կյանքում, որ ես զգացի այդ տեսա այդ զգացողությունը. Et ces réactions personnellement m'ont porté Եվ այդ ձեր վերաբերմունքը ինձ կրեց տարավ ձեր գրի վրա։ Voilà. Je n'ai pas mon personnage est une femme qui n'est pas sur le côté, mais qui est une femme qui inspire un homme. Un personnage Mikine vor Neshinchanki talis dramartun. Et nous savons tous que derrière tous les grands hommes, il y a une femme très discrète. Մենք գիտենք, որ ամեն մեծ մարդու հետևում կանգնած է մի
կին, որը չի երևում, բայց ամեն դեպքում այդ մարդու թիգունքն է։ Voilà. Et que pour revenir à ce que disait madame en bleu et blanc, je me souviens pas de votre nom, je suis Gavish Pesasumenaran. Les femmes, je crois que nous, quand nous rentrons chez nous, quand nous sommes dans nos dans notre nid, dans notre cocon. Yes, kina veradarnume tun, yes mnume menak ish bni mech. Nous avons le droit et nous le faisons de faire des choses qui font rêver et qui nous font plaisir. Մենք անում ենք բաներ, որ մեզ մեր երազների գիրն է տանում եւ մեզ հաճույք է պատճառում. Et je pense que ce n'est pas réducteur de se faire plaisir. Եվ ես չեմ կարծում, որ դա վատ բան է իրեն հաճույք պատճառելը. Voilà, c'est l'interprétation que moi j'ai voulu donner. Ça a une թարգմանություն էր, որ ես ուզում եի տա այդ պերսոնաժի հետ կապված. Pour faire rêver monsieur. Որ պարոնը երազեր. Voilà. Qu'est-ce que je veux dire? Mais tu dis quelque chose? Tu n'es pas obligé de dire quelque chose. Mais pas en vert. Pas en vert. Non. Mais on parlait par rapport à la. Oui, quand il parlait un petit peu des histoires où de ça. Il n'y avait pas de violence, de choses comme ça. Ah oui, un hartz, vous, tu caractérisez, vous, je pense, pas de paikage comme agressif ou tu ne chikas, et pas jamais mais. Le texte que j'ai écrit aussi, en fait, il a un malentendu, s'il vous plaît, traduisez. Il ne s'agissait pas de l'agression, vraiment. Et quand il disait, c'était juste une blague. C'est une blague très subtile. Je n'ai pas compris. Non, mais je mets ça en cause parce que tu as, je le dis par rapport au niveau du niveau français, beaucoup de violences conjugales. Du fait de la crise qui arrive, et tu as de plus en plus d'hommes qui sont en train de tabasser leurs femmes. C'est une réalité. C'est une réalité qui est de plus en plus dangereuse et grave en France. En France, il y a un problème qui est un tanyagan agressif. Il y a un chat de pièges, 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 un chat Paris devient une mégapole. Pourquoi aussi les textos? Parce que les gens aussi, c'est aussi cette histoire-là, et on le fait super bien. Annie a bien compris cette histoire avec Lali. C'est comme aussi un refuge des personnages. Si on voit des textos, c'est un univers de Paris devient un univers de solitude absolue. Les gens travaillent, vont à plusieurs millions. C'est très impressionnant. Paris, une espèce de mégapolis. Դառնում են միայնության բույներ եւ մարդիկ արդեն ինքան միայնակ են որ սկսում են շփվել իրար հետ միայն այդ նոր կոմունիկացիայի միջոցներով ժամանակ չունեն հանդիպելու ժամանակ չունեն խոսելու et d'un seul coup le texto c'est ça aussi qui est important devient c'est un homme qui voit une femme qui a envie de communiquer avec elle il lui envoie quelque chose elle lui répond et c'est une histoire qu'il a où ils vont se livrer եւ այդ պատճառով է որ դրամարտը այդ տեքստերը անվանում ուղարկում կնոջ են նրանք ուզում են հանդիպել եւ այստեղից է սկսվում պատմությունը Je pense que cet homme lui parle de son et elle lui répond il lui parle de son extrême solitude de tout ça եւ դրամարտը կնոջ պատմում է իր ծայրահեղ միայնության մասին Peut-être qu'elle n'existe pas forcément. C'est réussi, bien sûr, qu'on existe là, il fait très chaud, on est en train de parler. Ուղղակի ուրիշ մի բան էր, որ ընկալելի չէր, երբ մտան եւ սկսեցին մեր կանալ, կոշիկները հանեցին, արդեն մի
հասարակարգ է ստեղծում, երբ ուզում ես սիրո հարաբերությունները հեռավորության վրա վիրտուալ լինի, անոն այդպես են դրել, թե շոշափելի հաստի չափազանց անկեղծության, անգամ եթե իրար չեն հպվել, մենք այդ շնչառությունը մի քիչ կիսատնած, ես վստահ եմ, Անի, որ մի քիչ ավելի ախորժաբեր աշխատի, շատ ավելի հետաքրքիր բաներ ալինելու։ Իհարկե, սա առաջին ներկայացումն է։ Շնորհակալություն, ժամանակը արդեն շատ է սպառվում։ Ես ուզում եմ միայն ասել, որ այդ SMS-ները միայն մեգապոլիսներում չեն։ Ces SMS ne sont pas seulement dans les mégapolis. Mais mon Dieu, il y a certaines SMS de même pour cela. J'ai fait mes répétitions avec les SMS, ça, Gyumri. Իսկ ինչ վերաբերում է ուրեմն մեր ժողովրդի ասացի, ես հասկացա հետևյալը, ինչպես իմ վարպետ Աջեմյանն էր ասում. Պետք է գտնել բեմական այնպիսի իրադարձություններ, un événement scénique tel que որպեսի չհասկանալով տեքստը մարդը ամեն ինչ ընկալի pour pouvoir comprendre tout sans avoir saisi le texte իսկ հիմա ես ուզում եմ trouver déjà ազդել մեր հյուրերի et ben voilà vous allez recevoir des super cadeaux duette super merci ah c'est super ես թարգմանի ֆեստիվալ մասնակիցը բան alors c'est pour toi. Alors c'est un certificat de participation certificat de participation de Kisani production avec le spectacle Texter. Voilà, c'est un certificat signature, ça c'est le ministre. Magnifique. Merci. Եվ հիմա էլ մի բեմադրություն ուրիշ. Ah ben un truc extraordinaire pour cela. Ça, mais Gyumri. Ça c'est un tanishande. Ça c'est une sorte de emblème de cette ville, c'est pas une tasse ordinaire. Oui. Comic. Ouais, buvez. Buvez, ouais, d'accord. C'est l'eau santé, pure. Santé. Alors tu tiens. Tout va bien? Encore, si, encore, si, encore. J'ai vu. Ça fait des bulles. Ah, ça fait des bulles. Ça fait des bulles. Bulles blattes. Il faut que ça passe. Voilà. Oui, ça fait des bulles dedans. Chatata. Ça fait des bulles. Ah, c'est l'or. Tu vas te répéter les voilà. En fait, c'est un truc drôle quand tu bois, ça fait blub. Oui, ça fait blub. Elle, ça fait un peu blub. Allez, tu n'en as pas. Ça fait les bulles. Oui, oui. Ça bien qu'en un spoton. C'est que pour les femmes. Ça fait que chez les femmes. Ça fait des bulles chez les femmes. Ah bon. Merci. Merci beaucoup. Բոլորից հետել շնորհակալություն։ Ավարտենք այսօրվա մեր քննարկումը մինչ վաղը սիրելի հանդիսատես։ Merci beaucoup.